Երկնային արքա, մենք խնդրում ենք քո օրհնությունը այսօրվա դասի վրա։ Մենք խնդրում ենք Տեր, որ ամեն ինչ այստեղից կասվի շինության համար լինի քո կամքի մեջ, Տեր, որ շնորհք տա լսողներին եւ քո կամքը իրականացնի, Տեր։ Մենք խնդրում ենք, որ այս դասի հետ կապված քո ազատագրող զորությունը լինի ամեն մեկի հետ, թե էկրանի հետևում գտնվողների, թե ստեղ դահլիճում գտնվողների, Հիսուսի զորավոր անունով։ Փառք ու գոհություն քեզ, կատարյալ Սուրբ Անարատ Աստված։ Ամեն։ Ամեն։ Ամեն, փառք Տիրոջը սիրելիներս։ Մենք փաստորեն ինչ ա տեղի ունեցել, մենք երրորդ դասն ա, որ անցնում ենք հոգևոր աշխարհ, հա։ Այսինքն մենք առաջի օրը անցանք հոգևոր աշխարհ, երկրորդ օր անցանք դեմոնոլոգիա, հա, իսկ այսօր կանցնենք ազատագրում թեման։ Եվ հաջորդ չափած դու կունենաք ընդհանուր քնություն, մի քնություն, այս երեք հարց, որտեղ այս երեքը իրար հետ մի դաս է, այսինքն մի թեմա է, հոգևոր աշխարհի մեջ է մտնում, դուք մի հատ քնություն կունենաք հոգևոր աշխարհ երևի 10 թերթիկով, հեշտացնում եմ էլի ձեր գործը, զգում եք դեկանես թե չի, որ ասի չէ, չէ, մի քիչ շատ, այնպես որ մի հատ 10 թերթ, 10 հարցանոց քնության պատրաստվեք հիմա, սիրելիներս։ Փառք Տիրոջը, մնում է ինձ դուք ասեք, ուր ենք մենք հասել։ Ու, դες բաներ եք ուզում իմանալ։ Հիսուսի վերաբերմունքը դևերին մենք անցանք, հա։ Մենք Հիսուսի վերաբերմունքը անցանք եւ հավատացյալը եւ դևերը ինքը մեծ թեմա է։ Ես հիմա կանց ավելի լավ է այդ թեման չշոշափեմ, ազատագրում թեմային անցնենք, սիրելիներս, նոր, հետո եթե ժամանակ կմնա, մենք խոսանք դրանից, որովհետև եթե մենք հիմա խոսանք հավատացյալը եւ դևերը, մենք ազատագրմանը չենք հասնի, որովհետև իրականում հավատացյալը եւ դևերը իրար հետ ցավոք սրտի շատ մեծ կապի մեջ են։ Համարյա, գիտեք, համարյա տարբերություն չկա պաշտպանության առումով, եթե մեղքի մեջ ես, դու հավատացել ես, թե անհավատ ես։ Եթե մարդը հարատևում է մեղքի մեջ, դա բաց դուռ է, թե հավատացելի մոտ, թե անհավատի մոտ։ Դրա համար հավատացելերի մոտ նույնպես կարող են լինել դևեր, ու մենք ոչ միայն դա ենթադրում ենք, մենք նորուխտում ունենք շատ դեպքեր, որ անգամ առաքյաները ընկնում էին դիվային ազդեցության տակ։ Հա, առաքյաները իրանք նույնպես ընկնում էին դիվային ազդեցության տակ։ Մի մոռացեք Հիսուսի հայտնի խոսքերը Պետրոսին. «Հետից գնա Սատանա»։ Հա, այսինքն մարդը կարա իր քայլով, իր սխալ վարքով ընկնի միանգամից դիվային ազդեցության տակ։ Ուղղակի մենք սխալ պատկերացում ունենք դևերի հետ կապված, մտածում ենք, եթե մարդը դև ունի, ինչ որ աննորմալի մեկնա, փրփուրա բերնից դուս գալիս, ինչ որ հիմար բառեր է խոսում անհասկանալի, հա, իրականում իրանք տարբեր են, դուք արդեն անցել եք եւ հավատացել եք շատ հաճախ իրա վարքով կամ թեկուզ ոչ իրա հնուց եկած կարեն ինչ-որ բաներ ունենա, որից պիտի ազատվի։ Լավ, եկեք հիմա մի հատ այդ մասը ես անցնեմ, որպեսզի մենք հասցնենք ամեն ինչ իրա հունով տանել։ Լավ, ահա։ Ուզում եք մի քանի բառով ուղակի ասեմ այդ թեմայի հետ կապված քրիստոնյայի մոտ դևերի առկայության հիմնական նշանները, հավատացյալի մոտ դևերի առկայության նշաններ, որ այս մասը մենակ թեթև սենց անցնենք, որ դու պատկերացնես, ուրեմ խոսքից հավատա, հավատացյալը կարա դևերով լցված լինի, կարա լիքը դևեր ունենա, շատ դեպքեր կա, շատ օրինակներ, ես հազարավոր հավատացյալների համար եմ աղոթել, որոնք ազատագրվել են, ունեցել են, չեն ազատագրվել, եւ այլը եւ այլը, բայց որ հավատացյալը կարա դև ունենա, այն էլ ոչ մի հատ, դա փաստային է, ոչ մեկ 100 հատ։ Լավ, քրիստոնյայի մոտ դևերի առկայության հիմնական նշանները։ Առաջինը՝ գիրքը չկարդալը, Աստվածաշունչ չկարդալը։ Գիրքը չկարդալը։ Եթե Աստվածաշունչ չես ուզում էլ կարդաս, սա արդեն սիգնալ է քո համար։ Եթե ասենք, օրինակ, առաջ ամեն օր կարդում էիր, հիմա արդեն 3 ամիս է գիրքը չես բացել, չես ուզում բացես, սա նշանա, որ ինչ-որ հարցակման տակ ես, 100% չի, բայց արդեն ոնց որ քո համար միած սիգնալներից մեկն է, որ միգուցե վրա հարցակում կա։
մենք շատ դեպքեր ունենք, որ մարդը ազատագրվելուց հետո գրում է կամ զանգում է, ասում է, որ սոված ինման սաղ գիշեր գիրք եմ կարդացել, չեմ կշտացել, աստվածաշունչն էի կարդում։ Հա, այսինքն հենց միանգամից հասկանում ես, որ Դևը բռներ է, որ չկարդար։ Ուրիշ նշան, չաղոթելը։ Եթե էլ չես կարում, չես ուզում աղոթես, քեզ տենց չի քաշում աղոթքը, ծանույնպես նշանա նրա, որ միգուցե դիվային հարցակման տակ ես։ Աստծուն գոյության վրա կասկածելը երրորդը։ Աստծու գոյության վրա, եթե սկսում ես կասկածել, առաջ հաստատ գիտեր, որ Հիսուսը քեզ փրկել է, բայց հիմա սկսում ես կասկածել, բայց ի՞նչ ես իմանում, տիեզերքում ով կա, Աստված այդ ո՞նց եղավ ստեղծեց, բա ինքը ո՞նց, բա խի, այդ ո՞նց ա եղել ընդեղ միտեղ ինքը մենակ, ընկել ա մեր համար, սենց ինչ-որ հաթատ ամեն մեկի կյանքի համար ուշադրություն ա դարձնում, այդքան մեծ ամենակարող, սկսում ես ինչ-որ տարօրինակ բաներով դու քեզ համոզել, որ կարող ես ամեն ինչը սուտա, եթե սկսում ես սենց բաներ ա սկսեմ մոտը տֆրալ, որ առաջ չկար, ուրեմն վրա հարցակում կա։ Հաջորդ նշանը, Աստծո հետ վիճելը։ Աստծո հետ վիճելը։ Եթե Աստծո հետ վիճում ես ու հաճախակի սկսել ես վիճել Աստծո հետ, ուրեմն էլի նշանա, որ վրա հարցակում կա, դիվայն ազդեցության տակ ես։ Մենք մի եղբոր համար աղոթեցինք, գնացել էր տուն, հետո գիտեք ինչ էր նկատել, որ ծանգի իր ավակին, ասել էր արդեն 10 օր է Աստծո հետ չեմ վիճում, ասել էր հետո, ասել էր ոնց հետո, տենց որ չի եղել իմ կյանքում, որ չարթնանամ ու սաղորը կռիվ չանեմ հետը, խիչ ես փող տալի, խի նորմալ կնիք չես տալի եւ այլ եւ այլ։ Բայց 10 օր ինքը հետո էր զգացել, որ ազատագրվելուց հետո 10 օր նայել էր հետ, տեսել էր, որ 10 օր ոչ մի Աստծուն մունաթ չի եկել, ասենց ասեմ։ Հա, այսինքն եթե մունաթը կա, իմացի խնդիր կա։ Լավ, գնանք մի քիչ առաջ արագ-արագ հասնենք մեր այսօրվա թեմային։ Բռնված մարդը խաղաղություն չունի իր շնչի մեջ։ Հիշեք, եթե բռնված մարդը, մոտը բռնվածություն կա, դու ներքին անհանգստություն ունես։ Ոնց որ թե ամեն ինչ լավ է, ոչ մի անհանգստացնող բան չունես, բայց ներքին անհանգստություն ունես։ Так. Բռնված մարդը խաղաղություն չունի իր շնչի մեջ, կարանք սենց էլ անենք, էլի։ Հիշեք, ամեն անբնական ու ստիպողական էդի դիվայինը։ Կապ չունի, որ դու հավատացել ես, եթե ամեն անբնական ստիպողական բան քո կյանքում էդի դիվայինը։ Եթե չես կարողանում թարգել, որ անպայման փողոցում 4 հատ աչ ես անում, հետո մի հատ ձախ, որտեվ սովորությունը քեզ թվում է, չես ինչ անում ես, չես կարողանում չանես, էդի դիվայինը։ Ահա ազդեցության տակ ես։ Մարդիկ կան, օրինակ, եղել է դեպք, որ մարդը ազատագրվել է, հետո գիտեք ինչ է վկայել, ասում է 30 տարի եղուններս կրծում է, հիմա չեմ կրծում։ Որոդի բա ի՞նչ է, նայում ես մեզ, բայց ի՞նչ է, եղուն կա կրծում, մարդը սոված է, ուտում է։ Չէ, դիվայն է այդ։ Հա, չի կարող չկրծի։ Տեսել եք, մարդիկ սղոցում են, եղուն չունի էլ, այնքան է ուտում։ Հա, այսինքն ամեն անբնական ու ստիպողական դիվայն է։ Եթե ունես հոգևոր ֆիզիկական կապվածություն կամ կախվածություն, ապա կարիք ունես ազատագրման, հիշի։ Եթե ունես հոգևոր, շնչավոր, ֆիզիկական կապվածություն կամ կախվածություն, ուրեմն կարիք ունես ազատագրման։ Եսլի ու տիբես դուխովնայ, դուշևնայ, էլի ֆիզիչեսկայ զավիսիմեստ, դո տին ուժդայեշսը վասվաբարձենյա։ Առաջի Կորինթացից 6-ի 12-ում Պողոսն ասում է. Ամեն բան օրինավոր է ինձ, բայց ամենը օգուտ չի։ Ամեն բան օրինավոր է ինձ, բայց ես չպիտի մի բանի իշխանության տակ լինեմ, հիշեք։ Առաջի Կորինթացից 6:12-ն։ Հիմա արագ-արագ սենց բաներ եմ գրում։ Այս պրոստը սենց եմ անում, որ դուք լավ հիշեք այդ տեղերը։ Այսօր 5 րոպեում արդեն 3 անգամ արել եմ, էլի։ Հիշեք, էսի բանաձևն է, որ ով է ազատ Դևերից։ Ուզում եք թե պետք չի մեզ էսենց բաները իմանալ։ Հաստատ պետք է։ Տեսեք,
Կարաս գրես, մարդ, ով ապրում է սուրբ և խոնար կյանքով, կարող է խաղաղության և ինքնակառավարում պահպանել ցանկացած իրավիճակում, ամենայն հավանականությամբ ազատ է դևերից. Մարդ, ով որ ապրում է սուրբ ու անարատ կյանքով, և կարող է խաղաղություն ու ինքնակառավարում պահպանել յուրաքանչյուր իրավիճակում, ամենայն հավանականությամբ ազատ է դևերից. Человек, который живет святой и смиренной жизнью, в любых ситуациях может сохранять мир и самоконтроль, по всей вероятности свободен от бесов. То есть человек, который живет святой и смиренной жизнью, в любых ситуациях может сохранить мир и самоконтроль, по всей вероятности свободен от бесов. Մարդով ապրում է սուրբ ու խոնար կյանքով, կարող է խաղաղություն ու ինքնակառավարում պահպանել ցանկացած իրավիճակում, ամենայն հավանականությամբ ազատ է դևերից։ Այսինքն, այդ գիտեք, չէ՞ ինչ է նշանակում։ Այն որ ասում ես չդիմացա, ափերիցս դուս եկա։ Հա՞, ազատ մարդ է, ինքը ափերից դուս չի գալիս։ Ուրեմն հենց ջղայնության հոգին իշխանություն ունի վերետ, հենց մեկը նեղում է, ոտը տրորում, ասում է, կոերտնա, դավայ, սկսի, ու դու գորգորում ես, ճպճվում ես, վժվժում ես, չէ, պիտի քո խաղաղությունը պահպանես, Հիսուսը միշտ խաղաղ էր, անկախ ամեն ինչից, ինչ օինուզմա բերեին գլխին, ինք իրա խաղաղությունից դուրս չէր գալի, մի անգամ գոռաց ենել ոչ թե խաղաղության խնդիրը, գրած է քոտան նախանձը կերավ ինձ, ջղայնացավ, սաղ փշրեց, ասաց ես ինչ եք անում, էդի լրիվ ուրիշ բան էր։ Լավ, գնացինք առաջ, անեծքի առկայության նշանների մասին ուզում եք իմանալ կյանքում։ Ամեն ինչ ուզում եք, բայց մենք ժամանակ չունենք ախր։ Մի քանի նշան, դու Կարագ Պրինցի գիրքում ես ակարդակ, շատ կարևոր նշաններ ա ստուգելու համար մարդու մոտ անեծք կա թե չէ։ Առաջինը հոգեկան և էմոցիոնալ ջախջախվածություն։ Կրկնվող կամ քրոնիկ հիվանդություններ, հատկապես ժառանգական, եթե դու ունես, պապին ունի, տատին ունի, մորքուր ունի, ուրեմն անեծք կա։ Հա՞, կրկնվող, մի կարակ չգրեք, ես հալագարակ ասեմ, որ ամեն ինչը սկսեք գրելը, մենք չենք հասցնի։ Երրորդը, անպտղություն, վիժում, կանացի հիվանդություններ, եթե շատ կա, ասում են, մեր ցեղում շատ են վիժում, կամ շատ չբերներ են լինում, ուրեմն անեծքի առկայություն կա։ Քանդված ընտանիքներ, օրինակ ընտանիքներ կան, չէ՞, որ իրանց ցեղում սաղ բաժանվում են։ Հա՞, այդ նշանակում անեծքի առկայություն կա, եթե քանդված ընտանիքներ շատ կան, եթե ասում ա, ա մեր ընտանիքում ոչ մեկի բախտս չի բերում, տատս էլ ա մենակ ապրել, մերս էլ ա մենակ ապրել, ես էլ քուրս էլ մենակ ենք ապրում, ուրեմն անեծք կա ձեր ընտանիքի վրա սիրելիս, պիտի ուշադիր լինես, մշտական ֆինանսական անբավարարություն, մշտական հանկարծակի իրադարձություններ, պատահականություններ, որ հանկարծակի մի բան լում ա գլխներին, ասում ես, այ մարդ, մեր ցեղում ոնց որ սաղի վրա ճակատին գրած լինի, նորմալ, նորմալ, մեկ էլ հոպ, գալիս է, մեր ցեղում չի լինում ուրախանալ, մի վնաս լինում է։ Ընտանիքում ինքնասպանություններ, վաղաժամ մահեր, մի հատ այսօր հենց, այսօր ինձ նամակ են գրել, կարդամ լսեք, մի քուրիկա գրե, անեծքի մասին ա խոսքը, դրեցի ասի դնեմ մեջը։ Մի օր մի կախարդ եկավ մեր տուն ու տատիկիս համոզեց, որ ձեր տունը գիր կա, աղոթեմ քանդեմ։ Տատիկս երկար համոզելուց հետո համոզվեց, պապիկիս բարձի մեջից գիր հանեցին, գրած էր, մեկից 30 տարեկան երեխաները ձեր ցեղում պիտի մահանան, գիր են հանել պապիկի մոտից, այդ կնիկն է յանեմ հանել, կետկինը ասել է ինչ անեն, կտանեք, կվարեք, ես կանեք, են կանեք, խփեք ծառին, ծառը կչորանա, անեսքը գնա ծառին, ծառը կչորանա, ձեզ էլ բան չի լինի, հեքիաթ, խափելա, հետի հետո կանցնենք, ինչ ա տեղի ունեցել, մի քանի ամսից 4 տարեկան եղբայրս մահացավ, մամաս մահացավ 6 ամսից, մեծ եղբայրս մահացավ, հետո տատիկս, մորքուրիս ընտանիքում տղան մահացավ 6 ամիս առաջ, ավտովթարից, մի քանի ամսից մորքուրս, հետո քերուս տղան, մնացել եմ ես 26 տարեկան եմ, ասում են 30 չես հասնի, սաղ ցեղից մնացել է այս մի աղջիկը, որ 26 տարեկան է, տեսեք, իրար հետևից, իր աղբերը, հա, ինքը ես չեմ գրեի մոտ, այստեղ ես իմոտ չեմ գրել, ես կարճ կոնսպեկտ արեցի, ինքը երկու երեխայա, զույգ երեխայա ունենում, ես աղջիկը, երկուսն էլ մահանում են, ես ով որ գրելա 26 տարեկանը,
զույգ երեխայա ծնում, երկուսն էլ մահանում են։ Այսինքն իրանց ցեղից մենակ ինքն է մնացել, գրած է եղել 1-ից 30 տարեկան։ Խնդիրը տեսեք ինչու՞ ա։ Որպեսզի մենք բարձ հասկանանք, ինչ որ մեկը իրանց տունը անես կարը, որ մենք հոգևոր աշխարհը մի քիչ իրական հասկանանք, ինչ որ մեկը տուխտուգ իր արը դրելա բարձի մեջ, այդ բարձը բերել են տուն, բարձը տունն ա, բայց քանի որ ընտանիքի հետ պայմանագիր չկա, բարձի զորությունը շատ թույլ ա։ Եվ ինչ ա տեղ ունենում, կախարդը եկել ա տուն, ասել ա ձեր տունը տուխտուգ իր կա, եկեք հանենք։ Հիմա տեսեք ինչ է կատարվում, ոնց որ թե եկավ թուխտուգիրը բացեց, բայց իրականում ընդհակառակ է, ինքը եկել է պայմանագիր կապելու։ Ինքը գալիս է մտնում է տուն, թուխտուգիրը հանում է ու այդտեղից պայմանագիրը սկսվում է։ Ասում է, այս թուխտուգիրը վերցրու, ջուր մի շիշ վերցրու, վառի, մոխիրը լցրու մեջը, այդ շշով ջուրը տար խփի ծառին, ծառը կչորանա, անես կգնա ծառին, դուք կպրծնեք, բայց իրականում ինքը խափում է, ինքը եկել է պայմանագիր կնքի իրանց հետ, որ այդ անիսկին ուժ տա։ Հասկանում եք, այն որ ինքը այդ թուխտուգիրը գնաց վառելու, ինքը արդեն մտնում է պայմանագրի մեջ իրանց հետ, վառեց, մոխիրը լցեց ջրի մեջ, ինքը արդեն կամաց-կամաց ստորագրում այն պայմանագիրը, ինչի համար կախարդը եկել էր իրանց տուն, որովհետև թուխտուգիրը արվել է, չի բացառվում հենց այդ նույն տատիկն էլ արել է ուրիշի զակազով, այսինքն հորոխպոր կանգա զակազով, սենց ասեմ, արելա, բայց չի գործում, որովհետև տան անդամների հետ պայմանագիր չունի, ուժեղ թուխտուգիր չի, մեղքի մեջ չեն շատ, չի կարողանում գործի։ Ինչ է, կախարդը իր ոտով եկել է իրանց տուն, ասում է, ձեր տունը թուխտուգիր կա, տատիկիս երկար համոզեց, որ բացի։ Պատկերացնում եք, ոնց է սատանան աշխատում, ասում է, գնա մի բան արա, էսի չի գործում, ինքը գալիս է իրանց տուն, իհարկե գտնում է, որովհետև թուխտուգիր բացողն ու անողը նույն մարդն է, միշտ։ Նույն դևերը իրանց սաղի մեջ են, կտանի հենց կկանգնացնի, ուրիշի արած թուխտուգիրն է գնալու է գտնի։ Ու ի՞նչ ա տեղի ունենում այդ րոպեից, հիմնականում թուխտուգիր գտնողները միշտ ասում են ինչ անես, ու քեզ թվում ա, թե անես կկանգնացնում ա, ինքը պայմանագիրն ա ստորագրում քո հետ։ Այս մարդիկ առանց հասկանալու պայմանագիրը ստորագրել են, պրծավ, արդեն հոգևոր աշխարհը սկսում ա աշխատել իրանց վրա։ Ու հետևանքը տեսնում եք, գրել էր ես, ու աղոթեց իրա հետ, ասի չվախենաս, ասի դու ապրելու ես երկար։ Այսինքն մենք պիտի հասկանանք հոգևոր աշխարհը ինչքան լուրջ է սիրելներս։ Հա, տունտունիկի տեղ չի, լավ։ Գնանք առաջ, տակ, տակ, գնանք առաջ, լավ, կարանք արդեն մենք հասնենք ազատագրմանը, այսօրվա դասին, գրեք ազատագրում, ազատագրում, տեսեք, գիտեք, այս հայտնի խոսքը, հա, նավը չի խորտակվում, երբ որ ջրի մեջ է, խորտակվում է, երբ որ ջուրն է նավի մեջ, չէ, երբ որ ջրի մեջ է, իր տարածքն է, բայց եթե ջուրն է նավի մեջ, դա արդեն խնդիր է։ Հիմա նույնն է հոգևոր աշխարհում, պետք է մենք մի բան հասկանանք, այնքան կարևոր չի, թե ինչ է կատարվում քո շուրջը, ավելի կարևոր է, թե ինչ է կատարվում քո ներսում, սա շատ կարևոր է։ Հոգևոր մարդում ամենակարևորը այն է, թե ինչ է կատարվում քո ներսում։ Հա, ամեն ինչ քո ներսից է գալիս։ Եթե Հիսուսի կյանքը նայեք, իրան ընդհանրապես էական չէր ինչ է կատարվում իր շուրջը։ Շատ կարևոր էր, թե իր ներսում ինչ է կատարվում։ Շուրջը փոթորիկ էր, ինքը նավի վրա խաղաղ քնած էր, որտեղ իր ներսում խաղաղություն էր։ Գալիս էին, տանեին, քարկոց էին, ժայռից գցեին, իրա ներսում խաղաղություն էր, եկել էին, այն աղջկան վերել էին մոտը, իրա ներսում խաղաղություն էր։ Այսինքն մեր համար առաջնայինը այն է, թե ինչ է կատարվում մեր ներսում։ Քրիստոնեությունը, որովհետև մեր ներսն է, ոչ թե մեր շուրջը, ու խնդիրը ինչու՞ է, եկեղեցիները այսօր ամոթ է խոսալ ազատագրումից, այսօր ամոթ է խոսալ, այսօր էլի համարդ էր, եկել մի ռուս աղջիկ էր եկել մոտս կոնսուլտացիայի, որը որ, չգիտեմ, գնացել էր մի տեղ, որտեղ որ ամոթ է խոսալ ազատագրումից, ինչ ազատագրում քրիստոնյայի համար։ Մի ուրիշ աղջիկ էր ինձ գրել, որ մոտեցել է հոգևոր ավակների, ծառայողների, պատմել է ոնց է դևը մտե մեջը, պատմել է մանրամասը, ոնց է մտել,
բոլոր իրան գժիտեղ են դրել։ Հոգևոր մարդիկ ավակներ, ծառայողներ ասել են, ինչ ես խոսում։ Էն էլ աշխարհիկ վաղ ոնց համատել է, հոգևոր վաղ ժամանակ էլ չէ։ Աղջիկ ջան, դա ինչ հեքիաթներ ես պատմում, ասել են, այդպես բան չկա, թեթև ապրի։ Այսինքն այսօր քրիստոնյա աշխարհը ինքը չի ուզում ընդունի, հա, որ խնդիր կա։ Բոլոր քարոզները գնում են նրան, որ դու կարաս երջանիկ լինես։ Հիսուսը քեզ փրկել է, գնա երջանիկ ապրի։ Հիսուսը բայց չի ասել գնա երջանիկ ապրի, ասել է գնա ազատ ապրի։ Մենք պետք է ազատ լինենք։ Ազատության մեջ է երջանկությունը։ Եթե մարդը ներսից բռնված է, ուզում ես միլիոն տու, ուզում ես աշխարհի ամենալավ զույգը իրան տու, ամենալավ երեխեքին տու, մեկը ներսից խաղաղություն չի ունենալու։ Ինքը բռնված է, ինքը կանգնելու է հայելուի մոտ, ասի, «Այ ախմախ, ի՞նչ է դա պակաս, խի՞ ես տենց անհանգիստ»։ Որտեվ չի հասկանում, որ ներսն է այդ խնդիրը։ Դրա համար Աստված մեզ կանչել է, որ ազատ լինենք, հա։ Ու մենք պիտի ազատություն քարոզենք մարդկանց։ Հիսուսն ասեց, «Եկել եմ գերիներին ազատություն քարոզեմ»։ Ասեց, «Եկել եմ ձեզ երջանկություն քարոզեմ»։ Ասեմ, «Եթե դու Հիսուսի հետ ես կարաս 5-ը տուն ունենաս, 6-ը դաչա ունենաս, 4-ը մեքենա ունենաս եւ այլ եւ այլ»։ Այսօրվա ստանդարտները քեզ առաջարկի։ Ասեց, «Եկել եմ կապվածներին ազատ եմ, գերիներին ազատ արձակեմ»։ Ազատություն քարոզեմ, հա։ Իրա նպատակն է, որ դու ազատ լինես։ Դրա համար մենք այսօր հենց ազատությունից էլ խոսալու ենք, հա։ Ուրեմն, ի՞նչ է նշանակում ազատագրում։ Դա էկբալո բառն է, կարաս գրես, էկբալո։ Էկբալո։ Էկբալո, եթե թարգմանենք, նշանակում է վրընդել, վրընդել, ստիպել հեռանա, իզգնաց, заставлять уйти, ես չեք ուզում, մենակ նայում եք ինձ, դեմք ցենց արեք, ես կասեմ, էլի, վրընդել, ստիպել հեռանա, ուղարկել, իզգնաց, բանը, էկբալո բառն, այսինքն իզգնաց, заставлять уйти и отправить, էկբալո, երկու լեյով, մարդը, ով որ զբաղվում է ազատագրումով, կոչվում է էկզորցիստ։ Էկզորցիստ։ Էկզորցիստ, որ գիտեք ոնց, հայերեն մի քիչ կարող է լավ, ռուսերեն զակլինացի էլ, այսինքն մարդ, որը որ անիծում է, հա, այս ոճի, այսինքն այս սենց կարելի է, հա, նայել, եթե բառացի թարգմանենք, իմաստը նրա մեջ է, որ քաշող անող, ոնց որ ասում ես, անիծում եմ քեզ Հիսուսի անունով, դու սարիս տեղից, հա, դու էկզորցիստ, հենց եթե բառացի թարգմանենք, սենց է, այս իմաստը ունի, այդ բառը ընդհանրապես Նոր Կտակարանում մի անգամ է օգտագործված, այդ ստիպել բառի հետ կապված, մի անգամ է այդ բառը օգտագործած Նոր Կտակարանում, Մատթեոս 25-ի 63-ում, երբ որ 26-ի 63-ում, երբ որ Հիսուսին ստիպում էին խոսար, Սինեդրիոնում, հիշում եք, այն պատմությունը, երբ որ Հիսուսին ստիպում են խոսա, այդ բառը ընդեղ մենակ տեղա գրած։ Ուրեմն, ես համել ուզում եմ նենց անեմ, ինչ տամ, ինչ չտամ, որ մենք կարողանանք այսօր այս ամեն ինչի մեջով անցնենք։ Մի երկու տեղ գրեք, Առաջի Կորինթացի 4:20, որովհետև Աստծո արքայությունը ոչ թե խոսքով է, այլ զորությունով։ Երկրորդ Կորինթացի 3:17, դա էլ կարա գրեք, որովհետև Տերն է հոգին, որտեղ որ Տիրոջ հոգին է, այնտեղ ազատություն է։ Այսինքն ազատագրումը պետք է ամեն քրիստոնյայի, այնտեղ որտեղ Տիրոջ հոգին է, այնտեղ ազատություն է, սիրելիս։ Նորմալ չի, որ դու համ Սուրբ Հոգով մկրտված ես, համ էլ դիվային հարձակման տակ լինես։ Մեր նպատակն է, որ ամեն քրիստոնյա լինի ազատ, սիրելիս։ Դրա համար, տեսեք, ամենակարևոր բանը ազատագրման մեջ գիտեք ինչն է։ Գիտակցելը, թե դու ինչի մեջ ես։
դու որքանով ես, ինչ որ չափով, ինչ որ չափ ունես, դու բռնվածության թե չէ։ Ամենահեշտ ձևն է սա, իմ մոտ ամեն ինչ նորմալ է, ես ոչ մի բան չունեմ։ Բրցանք։ Էդի դևերին գցումա միանգամից ամենակոմֆորտ իրավիճակի մեջ, երբ որ դու մարդ ես, այսինքն քո մասին չի խոսքը ընդհանրապես ասում, երբ որ քրիստոնյան ասում է, ես հավատացյալ եմ, Հիսուսին ընդունում եմ, Սուրբ Հոգով մկրտված եմ, իմ մոտ ամեն ինչ նորմալ է։ Ոչինչ, որ անառակ սայտերի չի կարողանում դուրս գա, ոչ մեկին չի կարողների, բոլորին ատում է, կապ չունի։ Ինքը դրսից ասում է, իմ մոտ ամեն ինչ նորմալ է։ Հիշեք, խնդրի լուծման առաջի պայմանը, եթե խնդիր կա, խնդրի լուծման առաջի պայմանը գիտեք որն է։ Ոչ թե մասնագետ լինելն է, ոչ թե, չգիտեմ, գիտես, քանի դպրոց եմ ավարտել, խնդրի լուծման առաջի պայմանը դա խնդիրի գոյությունը ընդունելն է։ Եթե չես ընդունում, որ խնդիրը կա, խնդիրը չի կարող լուծվել, առաջի պայմանն է սա։ Խնդրի գոյությունը ընդունելա։ Քրիստոնեական ֆինիշիզմ կա, չէ՞ էսպիսի։ Քրիստոնյաները մեր մոտ մեկ մեր հավատացյալները մանան բողոքական շարժի։ Իրանք ունեն խնդիր ֆինիշիզմի հետ կապված։ Իրանց մոտ գիտեք ոնց է։ Մեր եկեղեցիներում էլ է շատ հանդիպում։ Մարդը հիվանդ է, գնացել է բժշկի։ Երեք հատ հիվանդանոցում ամենալավ լազը բաներով, MRT-ներով ստուգել են, ասում են դու քաղցկեղ ունես։ Մեր հավատացյալները իրանք ֆինիշիստ են։ Գալիս է տուն, հարցում ես, ասում ես, ինչ ասեցին։ Ասում ես, սխալ դիագնոզ։ Ասում ես, այսինքն։ Հա, ասում ես, իրանք ասում են, որ քաղցկեղ ունես, բայց ես չեմ ընդունում։ Հիսուսով դա իմը չի, ես չեմ ընդունում, որ ունեմ։ Գիտես, սա հավատք չի, սա ֆինիշիզմ է։ Ավել լավ ընդունես, որ դու ունես, բայց ընդունես, որ Հիսուսի վերքերով դու բժշկված ես ու պայքար ես դրա հետ։ Բայց մենք ինչ ենք անում։ Չէ, ես ձեզ բան չունեմ, մի դավանեք, մի ասեք, ես այդ հիվանդությունը չունեմ։ Ու մենք սկսում ենք մեզ համոզել, հասկանում եք, սա ֆինիշիզմ է, եթե դու չես ընդունում խնդիրը, չես էլ կարա լուծես։ Չէ, ես դև չունեմ, իմ մոտ ամեն ինչ նորմալ է։ Ասում ես, բայց տնեցիրներն ասում են, չէ, որ մեկ ընգնում ես գետին, թավալ ես գալիս։ Հա, էդի ֆիզիկական հիվանդությունը, ուղեղս մեջ ինչ-որ երկու կիսակ շարերը խփում են իրար, կիսագնդերը ինչ-որ տոկ առաջանում, ես եւ դու սկսում ես քո էպիլեպսիան բացատրես տնական պայմաններում։ Սկսում ես քեզ համոզես, որ իմոտ ոչ մի բան չկա։ Այսինքն, եթե խնդիրը մենք չենք ընդունում, դժվար է խնդիրը լուծել։ Ազատագրման առաջի պայմանը հենց դա է, որ մարդը գիտակցում է, որ ինքը խնդիր ունի։ Այսօր մի հատ քուրիկի հետ ուղիղ 40 րոպե նստած իրար հետ ուզում ենք հասկանանք, ինքը խնդիր ունի թե չունի, որ իմանանք իր համար աղոթենք, թե օրհնենք այդ մարդուն։ Ինքը հատուկ գործը թողել էր, եկել էր հասկանա, ես ուզում եմ հասկանամ, խնդիր ունեմ հիմա թե չէ։ Սա շատ կարևոր է, որ մարդը հասկանա, ամեն քրիստոնյա հասկանա, ինքը խնդիր ունի թե չէ։ Ամեն։ Հիմա լսի, քո կյանքի ցանկացած բնագավառ, որը չես ենթարկել Հիսուսին, կարողա դև թաքնված լինի։ Կապ չունի դու ինչքան հավատացյալ ես։ Եթե կա քո կյանքում բնագավառ, որը որ չես ենթարկել Հիսուսին, այնտեղ կարա դև թաքնված լինի։ Եթե դու բոլոր բնագավառները ենթարկել ես Հիսուսին քո կյանքի, բայց լեզուդ չես ենթարկել, վատ բան չես մտածում, ոչ մեկի չես նախանձում, սխալ կյանքով չես ապրում, բայց մարդկանց անիծում ես, հայհոյանքներ ես ասում, եթե լեզուդ չես ենթարկել Հիսուսին, լեզվիդ մեջ կարա դև լինի։ Եթե ամեն ինչ ենթարկել ես, բայց անձնական սեռական կյանքը չես ենթարկել Հիսուսին, ընդ է կարա դև լինի։ Եթե բոլորը ենթարկել ես, բայց ինչ-որ մի մասըդ, ինչ-որ մի բնագավառդ կյանքիդ, բիզնեսիդ մեջ բոլորին թալանում ու գցում ես, ուրեմն ստի հոգին հետը տա իմացի, խափում ես բոլորին թանոն, դե դևնա ուրեմ։ Այսինքն, մենք պիտի մի բան հասկանանք, ոչ մի ձևով չենք կարա արդարացնենք մեր մի կոմը, եթե այն մյուս թեմի մեջ սուրբ ենք, շատ ենք սուրբ, մտածելով այս մի կոմն էլ աստված այդ սրբության աշվին կպահի։ Ցանկացած բնագավառ քո կյանքում, եթե չես ենթարկել Հիսուսին, ընդ է կարա թաքնված լինի դև։ Տեսեք,
Ինչա տեղի ունենում ազատագրող քրիստոնյայի հետ։ Երբ որ քրիստոնյան ազատագրվում է, ասենք հերանում է նախանձից, մեղքից, չգիտեմ, ատելությունից, նվիրվում է, ինչա տեղի ունենում, սկսում է հոգու պտուղը աշխատել իր կյանքում։ Ու գիտեք ինչա դառնում, իդեալական եկեղեցին գիտեք որն է։ Երբ որ քրիստոնյաները սկսում են ազատվել դևերից, խնդիրը դիվայինն է, ուրիշ տեղ ման մի եկեք։ Երբ որ սկսում են դևերից ազատվել, ասենք մեկը նախանձի հոգուց ազատվում, մեկը ատելության դևից, մեկը սրտի հոգուց, մեկը շնությունից, մեկը եսիմ ինչից, սկսում են ազատվել, տեսեք ինչ է տեղ ունենում, քրիստոնյան երբ որ սկսում է ազատ անոթ դառնալ, գիտեք ինչ է տեղ ունենում, մի հատ հետաքրքիր դարձություն է, երբ որ, տեսեք բոլորս չենք նախանձում, բոլորս չենք ատում, բոլորս մեղքի մեջ չենք գնում, բոլորս սուտ չենք խոսում, դու նկատում ես, որ մենք բոլորս նույն մարդն ենք։ Մեր բնավորությունը դառնում է նույնը։ Մենք նմանվում ենք Հիսուսին։ Մեր անձնական գծերը որակական մնում է էլի տարբեր։ Դու բորշ ես սիրում, ես ձուկ եմ սիրում, այն մեկը ծաղիկ է սիրում, հավաքել են մեկը հեծանիվ։ Հասկանում եք, մեր անձնական նախասիրությունները մնում է տարբեր։ Բայց երբ որ մենք հեռանում ենք բոլոր դիվային հարցակումներից, մեզնից կտրում ենք այդ ամեն ինչը։ Գալիս է մի պահ, որ մենք դառնում ենք նույն մարդը։ Բոլորս դառնում ենք նման, դրա համար ասում նմանվեք Տիրոջը։ Մենք նմանվում ենք Հիսուսին, հոգու պտուղն է իջնում մեր վրա։ Տեսեք, եթե իմ մեջ տրտմության հոգին չկա, հոգու պտուղն իջնում է իր 9 պտուղով։ Իմ մեջ գալիս է ուրախությունը։ Իմ մեջ, եթե ատելություն չկա, հոգու պտուղն է գալիս սեր է սկսում ծնվել մեջս։ Կամաց-կամաց բոլորս մեկ հետ մենք իրար սիրում ենք, բոլորս ուրախ ենք, բոլորս արդարության մեջ ենք։ Էլ ոնց նմանվես Հիսուսին։ Այսինքն, եթե եկեղեցին ուզում է նմանվի Հիսուսին, եկեղեցին առաջ երթին պետք է ազատագրվի։ Հա, պետք է ազատագրվի ամեն սխալ բանից։ Ամեն։ Հիմա մի քանի պրակտիկ բաներ ասեմ կապված ազատագրման հետ։ Ուրեմն, եթե խնդիրը դիվայինն է, պետք է քշել, ազատագրել։ Եթե խնդիրը մարմնական է, պետք է խաչել։ Եթե խնդիրը դիվայինն է, մարդը, այսինքն դու քո մոտ պետք է քննես, եթե խնդիրը դիվայինն է, պետք է քշել, ազատագրել։ Եթե խնդիրը մարմնական է, պետք է խաչել։ Ես հիմա սրա բացատրությունը տամ, այսօրվա վրա, այնքան լավ է, որ օրվա օրինակ ունես։ Մի անձնավորության հետ այսօրերի խոսում է ազատագրման հետ կապված, ու գիտեք ինչ ասեց ինքը, ես հիմա ասեմ, դուք պատկերացնեք, ասում է, ես շատ ուտող չեմ, բայց ասում է, մեկ-մեկ, որ նստում եմ ուտելու, անգահի պես ուտում, չեմ կշտանում, հայելի ուզում եմ ուտեմ, ուրել եմ արդեն, բայց ուզում եմ ուտեմ, բայց կարամ ցաղորը աճ չուտեմ, հիմա, երեք իրան հետ քննարկենք, իրա մոտ դիվայինա, թե ուղակի մարմնի ցանկությունա։ Եթե դիվայնն է ինչու, եթե մարմնի ցանկությունն է ինչու։ Տեսեք, ոնց են կարողանում հեշտ ճոկենք դիվայնը, թե մանը, թե տեսեք հարցը ինչու՞ է։ Գախ բալանի բարերա ինքը ինձ ասում։ Դու պետք արդեն դու քո մտել կարաս հասկանաս։ Ինքը ինձ բալանի բարերա ասում։ Ասում է, ես շատ ուտող չեմ։ Կարամ ամբողջ օրը հաց չուտեմ։ Բայց լինում է դեպքեր, որ նստում եմ ուտելու, առանց հասկանալու չեմ կարողանում կանգնեմ, զգում եմ, տեղ չկա, ուռում եմ, էլ տեղ չկա, բայց սենց ուզում եմ սենց սաղ լսնեմ ներս։ Հիմա տեսեք, բալանի բարերը, եթե ինքը ինձ սենց ասեր, ես շատ եմ սիրում ուտել, այնքան եմ սիրում ուտել, սաղորը հաց եմ ուտում, չեմ կարում դրա դեմը առնեմ։ Էսի նշանակում է, ինքը մարմնի ցանկություն է, ինքը սիրում է ուտել, բայց ինքը չի սիրում ուտել, ինքը ասում է, ես կարամ օրով հաճ ուտեմ, ուտելու խնդիր չունեմ, բայց հենց բռնումում է դա, ես չեմ կարում կանգնեմ։ Հասկանում եք, հա, տարբերությունը։ Եթե ինքը շատակեր է մարմնով, մարդ կա, որ շատ է սիրում ուտել, ինքը սիրում է, սաղոր ուտում է, գնում գալի խարաձենակից տեղ չի գնում, հա, դա մարմինն է, շատակերի մեկն է, բայց եթե այդ մարդը չի ուզում ուտել, բայց չի կարողանում կանգնի, հիշում եք, չէ, ցանկացած տիպողական դիվայինա,
Եթե չի կարողանում կանգնի, ուրեմն ինքը ազատագրման կարիք ունի այդ չատակերությունից։ Հա՞, պատկերացրիք, նույնը կապված է ցանկացած մեղքի հետ։ Մարդ կա, որ ասենք հենց թեկուս, ասենք շնության վրա մարդիկ կան, որ չեն կարողանում պրոստը ուղերները անջատած վազում են առավոտի ցիրիկուն, ուշք ու միտքը դա իրա կյանքի ձևն է, տենց սիրում ա ու վերջ։ Բայց մեր թելքա, որ չի սիրում, բայց չի կարողանում չանի։ Գնում անգնում մեղքի մեջ, լացում ա, պատերին ա տալ իրան, այսինչ արեցի, հաջորդ օրը չի հասկանում, ոնց գնաց նույնը, այսի նշանակում ա ինքը բռնված ա։ Բայց մարդկա հետ իրան հաճելի է, իր կյանքի ձևն ա այդ, ինքը դրա համար ա ապրում։ Այսինքն դու պետք է հասկանաս, նույնը սուտ ասելը։ Սկսում ես մի քիչ անիմաստ սուտ խոսալ, հետո ասում ես, «Ո՞ս գիշ չեմ, ես ինչ արեցի»։ Բայց մարդկա, որ սուտով փող է աշխատում, իրա գործն է այդ, ինքը սիրում է սուտ խոսալ ու այդ իր կյանքն է։ Էսի նշանակում է մարմինն է խաչելը պետք։ Եթե մարմնական է ցանկությունը, խաչն ես անում։ Եթե դիվայն է, պետք է ազատագրվես։ Եթե ստիպողական է, դու չես ուզում, բայց անում ես դիվայն է։ Բայց ես այն էլ չի, որ շարը գցեք դևերի վրա։ Ինչ անես, ես չի ուզում, ես տիպողական եմ, ինչ անեմ, ինձանից չի։ Դու ինքդ կոմերցում էլի եմ ասում, խնդրի լուծման առաջի պայմանը, խնդրի գոյությունը չմերժելն է։ Այսինքն դու քո ներսում ամենից լավ գիտես քո խնդիրը։ Եթե բամբասում ես, սիրում ես բամբասել, դևերի վրա շարմի կծի, պետք է գնաս խաչը, պետք է մեղքերդ հանես խաչը։ Լավ։ Տեսեք, եթե խնդիրը դիվայինն է, մենք հոգեբանորեն ենք մոտենում, փորձում ենք հոգեբանորեն խորհուրդ տանք մարդուն։ Մենք գիտեք ինչ ենք անում, ոնց որ բան է, ծաղիկները պոկենք, ճյուղերը պոկենք, բայց արմատը թողենք։ Եթե մարդը ազատագրման կարիք ունի, հոգեբանական խորհուրդները իրան չեն օգնում։ Ավելի լավ ասես, լսի, գիտես ինչ կա, դու բռնված ես։ Արի աղոթենք դու զգա դևը։ Մի անգամից ոչ աչ, ոչ ձախ, հայերեն ասած։ Լավ։ Ինչի՞ է նման դա։ Մենք մի բան պետք է հասկանանք։ Եթե շատերը, ինչի՞ է այս ազատագրման հետ կապված շատ եկեղեցիներ կանգնած են տուպիկի առաջ, չեն ընդունում։ Ես շատ հայտնի համաշխարհային ծառայողներ գիտեմ, որ ասում է դա աբսուրդ է։ Ես մի հատ հայտնի մարդու մի օր լսում էի, ասեց, շատ վատ վիճակում էի, հովիվ է շատ հայտնի։ Գնացել էի հոգեբանի մոտ, բան ինձ օգնեց ահագին, երկար ժամանակ, ասում է, ստրեսների մեջ էի, բան, ու դու հասկանում ես, ու ինքը մերժում ա, որ մարդը կարա դիվահարված լինի, ու դու հասկանում ես, որ մարդիկ իրոք խնդիր ունեն այդ հարցում, իրոք չեն կարում պատկերացնեն, որովհետև իրանք սենց են պատկերացնում, եթե մարդու մեջ կա սուրբ հոգի, չի կարա թե դև տեղավորվի։ Հա, բայց գիտես, որպեսզի ավելի հեշտ պատկերացնենք, մի քանի օրինակ կբերեմ։ Եթե օրինակի համար ձեր տանը մկներ կան, դա դեռ չի նշանակում, որ այդ տունը իրանցն է։ Եթե դու ես տերը, ճիշտ է, բայց այդ մկները պատերը քանդում են։ Նույն դևերն են, եթե քրիստոնյան դև ունի, դա չի նշանակում, որ այդ մարմինը իրանն է եւ այլ եւ այլ։ Չէ, իրանք կարան, կարա մի 500-ը դև մի հատ ճկուտի մեջ պահկված ունեն։ Անմարմին էակներ են, իրանք չափ ստանդարտ չունեն։ Այստեղ կարան պահկվեն մի 500-ը ու ընդենը ստացվեն։ Եթե ասենք քաղաքը ոնց է, հիմա Մոսկվան այդքան էլ ոչ հանցագործ քաղաք չի, չէ՞։ Ասենք կարա, չէ՞, ինչ որ մեր այս կողքի շենքում մի հատ մի խումբ մաֆիոս հավաքված լինի, մի խումբ կամ, չգիտեմ, հանցագործ հավաքված լինի, բայց այդ ոչի նշանակում, որ քաղաքի տերը Սաբյանինը չի։ Հասկանում եք, քաղաքի տերը Սաբյանինն է, ուղղակի տարբեր թաղամասերում տարբեր հանցագործիքներ կան։ Իրա գործը ո՞րն է, իրանց բռնի, քաշի, հանի, ճիշտ է։ Այն մեր գործը է դա։ Եթե մարդու մոտ ինչ որ մի տեղ մի հատ չներման հոգի է պահկված, այդ չի նշանակում, որ այդ մարդը վատ մարդ է, վсё պրծավ, կործանվեց, այս մարդը էլ ինչ հավատացյալ, դաժե իրան ծառայություն չտանք, չէ սիրելիս։ Մենք պետք է մի բան հասկանանք, որ ոչ մեկ ապահովագրված չի։ Ոչ մեկ։ Դերեկ պրինցը պատմում էր, որ 3 չէ 4 տարեկանում ավտովթար են ունեցել դևա բռնել, վախի հոգին բռնել է իրան։ Դևը ես իմ քանի տարեկանում նոր ազատագրվել դուս եկել։ Այդ մարդը ոչ մեղքեր գործել, ոչ իբան, ուղղակի կյանք է, Աստծո խոսքն ասում է, ինչ որ արդը ամբարիշտին է պատահում մեզ աշխարհում, այն էլ արդարին է պատահում։ Հիսուսը երբեք չի ասել մեզ, որ նենց կանեմ,
ամեն մեկի կողք 200 զինվոր կդնեմ, բրոնյայով սախյանքդ կանցնես։ Ոչ մի վատ բանի մեջով չես ասի։ Չի ասում, ինչի մեջով էլ ասես, հետդ կանցնեմ։ Ես քո հետ եմ։ Մահվան շուքի ձորով էլ գնաս, քո հետ եմ։ Այսինքն Աստված մեր հետ է, ինչի մեջով ուզում անցնենք, մեր հետ է։ Բայց այս աշխարհում ես ապրում, ինչի մեջով ասես, կարաս անցնես, սիրելիս։ Նույնը ասենք, եթե օրինակ վերցնենք, ասենք դևերին հասկանալու համար, պատկերացրու մարմնիդ վրա ասենք տիզա կպե։ Շատերը կարան ասեն կլեշ, հա, ասեն կպածնի, ասես դե ինչի խանգարում ինձ, ինչ հա մի քի ցավաստում ա։ Բայց ինչի պիտի հանես, թունավորում ա, ես 1000 բան կարա լինի։ Մենք եթե մի բան պիտի պատկերացնենք, եթե ոչ թե մեզ առուցն ա բռնել, տիզա կպել, երբ որ մտածում ես հո առուց ա բռնել, ասում ես վայ մամա ջան, սրատակիս ոնց դուս կամ։ Չէ, դևերը մեր համար իրանք ամբողջնաշար տիզեր են, որոնք որ եկի կպրեն, որ մեր կյանքին դիսկոմֆորտ սարքեն։ Մենք ուղղակի դա գիտակցելով իրանց պիտի շպրտենք մեր կյանքից։ Հա, քրիստոնյաները գիտեք ինչ են անում, որպեսզի պատկերացնես այսօրվա քրիստոնյաները ինչի են նման։ Պատկերացրու տունդ բանամտը իշամեղու։ Ֆռում ա սենյակումդ։ Գիտեք ինչ են անում քրիստոնյաները։ Վերցնում են Աստվածաշունչը ու կարդում են Աստվածաշնչից բոլոր համարձակության տեղերը։ Ամեն բան կարող եմ ինձ զորացնող Քրիստոսով, ես զորավոր եմ, ես ուժեղ եմ, բայց տզոցը կամաց-կամաց մոտենում է այդ իշխանողի։ Ինքը շարունակում է հրճակումները։ Իր գործը գիտես որն էր, ընդամենը լուսամուտը բացեր քշերը դրան։ Բայց ինքը ամեն ինչ անում է, մենակ փաստը չընդունի։ Ինձ բան չի կարա լինի, ու սկսում է ինքը իրան համոզել։ Այսօրվա քրիստոնեությունը դրա մեջ է։ Դրա համար ընտանիքները քանդվում են եկեղեցիներում, բաժանությունները մի 300%-ով ավելացել են առաջվա համեմատ, չներումը շատացել է, ոչ մեկ ոչ մեկի չի հասկանում, երեխեքը մեծերի հետ կապ չունեն, մեծերը երեխեքի հետ կապ չունեն, որտեվ այդ այնց անդարդ կեկերի պես նստել են, դևերն են մտնում են ու սկսում են իրանց փոթորիկը, ինչ ուզում անում են։ Գնանք առաջ, կամաց-կամաց։ Ահա, ինչն է խանգարում ազատագրմանը, կարաս գրես։ Ինչն է խանգարում ազատագրմանը։ Առաջինը ապաշխարել ցանկանալը։ Ապաշխարել ցանկանալը, ցանկանալը, нежелание каяться, наверное, а? Ոնակ շատ է լինում, մարդը բռնված եկել է։ Ասում ես դու պետք է Հիսուսին ընդունես, դու պետք է ես անես, ես անես, գիտեք ինչ ասում։ Համար աղոթեք դզվեմ գնամ, էլի, բան չեմ ուզում, մենակ աղոթեք դզվեմ գնամ։ Մի անձնավորություն էր եկել, ասում եմ, դու հասկանում ես, բռնել են քեզ, այս վիրուսի հետ կապված թուլացած, լրիվ բռնել էին, վախից են օրն էին գցել, ասում դու պիտի Հիսուսին ընդունես, ապրես Տիրոջ հետ ճիշտ կյանքով, չէ, չեմ ուզում խորանամ, աղոթեք գնամ, ասի ինչ աղոթեմ, ոչ մի բան չի լինի քո մոտ, անիմաստ ինչ աղոթեմ։ Մի անգամ մի պաշտոնյա էր եկել, ծեծելով բերեցին դևերը, ծեծ, այն որ, գիտես ոնց, այն որ նստում եք սենց անում, խփում են, իրոք խփում են, ինքը ցավերը այդ ուդարները վեկալում է, սենց կծկվում է, տալիս են, ասենք, ինչ ասես արել է, լցվել են ու ծեծելով բերել են։ Ասում եմ, լսի, ես հիմա կաղոթեմ, իրենք կգնան, բայց որ ու չես ուզում ապաշխարես, ոնց լինի մեկը մնալու է անդե, հետո ավելի վատը լինի, չես պատկերացնում, եկեղեցում եմ, ես եմ, են եմ, աղոթի մենակ գնամ։ Ասեմ, վատ կլնի, դու պիտի Հիսուսին հենց հիմա ընդունես։ Վերջը ձևական Հիսուսին ընդունեց, աղոթեցինք, լրիվ դզվեց, մի երեք ամիս լրիվ դուզեր, երեք ամսվա մեջ մի երեք անգամ վազելով եկավ եկեղեցի ստե, որովհետև հենց մի քիչ մոտենում սկսում էին երկու հատ ուդար տալը, վազում էր։ Հետո անցավ մի որոշ ժամանակ, մոռացավ մեզ, անցավ էլի մի որոշ ժամանակ,
ասեց գալիս եմ աղոթեք, ասի մի արի։ Ստեղ դու աղոթող չունես քո համար։ Չեմ կան, չեմ թողել գա։ Դաժե Մամվելին էր գտել, ասել Մամվել ջան, գա աղոթես, ասի չաղոթես։ Ասա հովիվը արքելելա քո համար աղոթում։ Աստծո հետ տունտունիկ չի կարելի խաղալ։ Գնաց որովհետև էլ ինգամնում բխտության մեջ ավելի բետար։ Հասկանում եք, Աստծո հետ տունտունիկ խաղալ չի կարելի։ Եթե մարդը չի ուզում ապաշխարի, ընդհանրապես մի էլ աղոթի, որ ինքը ազատագրվի։ Հետոն ավելի վատ ալնելու։ Երկրորդը ինչն է խանգարում ազատագրմանը, չներելը։ Չներելը։ Մարկոսի ավետարան 11:25 ասում է, եթե աղոթքի կանգնեք, ներեք։ Չներումը մեծ բան է, կրուչոկ է, ես կրուչոկ եմ ասում, այդ կերիկա, որով դևերը բռնվում են մեր կյանքից, եթե չենք ներում։ Նիպրաշենիա։ Այստեղ մի հատ վկայություն կա, այնքան վկայություններ կա, ասես որ կարամ կարդամ։ Լավ, արեք ես մեկը կարդամ, էլի։ Բարև ձեզ, Հովիվ ջան, նայել եմ հարց ու պատասխան ուշ գիշերով, ես արեցի կետերը ձեր, բայց մտքում ասացի, Աստված իմ, խոստովանում եմ, ամեն բանից հրաժարվում եմ, բայց ինչ կլինի, թող ես մի բանը պահեմ, մեկ է, դա ոչ մեկի չի խանգարում։ Այն շուստրի դեմքեր կան, չէ՞, որ անպայման ինչ-որ մի բան ուզում եմ պահեն։ Հա, ամեն ինչից հրաժարվում եմ, բայց ես մեկը կլինի, պահեմ, էլի, վատ առումով, հա։ Մի բան պահեմ, ու ինչ է, աղոթքի ընթացքում բերանս բացվել էր ու չէի կարում փակել, պատռվում էր արդեն, երբ ասեցիք վիրավորանքի ցավից մի բան, վիրավորանքի ցավից այդ հոգին, հա, մի բան քերելով ներսից դուս եկավ, ռեալ, առավոտյան ստամոքսից մինչև կոկոր ցավում էր։ Քիչ հետո ոչ քնած որ արթուն, լավ, մի քիչ արագացնեմ, երկար է գրեմ։ Ինչ որ մեկը դև է եկել ու ճիվաղ ձայնով ասում էր վիրավորանքի լացի, ձեռքերով քշում էի, ասում էի հերացի, չեր գնում, մտածում էի հեսա կխեղդվեմ։ Այդ պահին ասեցի Հիսուս ջան, ասա թող գնա, չգիտեմ ոնց կողնորոշվեցի, ասեցի հերացի Հիսուսի անունով, նույն վարկյանին չքվեց, քնեցի լուսադեմին մի հանգիստ ձայն արտնացա, ասեց, այն որ ասում էի պահեմ էլի, չի լինի, բաց թող։ Ասում է, լուսադեմին արտացա, մի հատ ձայն ասեց, այն որ ասեց պահեմ էլի, չի լինի, բաց թող։ Այնքան ռեալ էր, չէի կարող բացատրել, ու ես բաց թողեցի, իրականում ամեն ինչ այդ պահից սկսվեց։ Օրհնվեք դուք, Հովիվ ջան, սեփականացրել էի այսքան տարի այդ ցավը, արդեն հաճելի էր դարձել այդ տառապանքը, ահա որ բան է այդ կրկնակի երկակի կյանքը, երբ բոլորի համար դու ուրախ զվարթ անդարդ ես, բայց սարսափելի, երբ մնում ես ինքդ քեզ հետ մենակ։ Ես ամբողջ ընթացքում ես անսովոր խաղաղ եմ։ Այսինքն չի կարացել մեկին ների, ինքը բարդ երկար գրել էր, խուճուճ կարդացի մի քիչ։ Մեկին չի կարացել ների, ու ասել է ինչ կլինի, ցախ կթողեմ, բայց այդ մեկը չէ։ Բայց այդ ազատագրումից հետո առավոտ տերն եկել, ասել է պտի թողես, ու հենց թողել է նոր խաղաղվել է։ Հա, եւ վեճ չներման հոգին էլ է գնացել։ Ես ձեզ պատմել եմ մեր քուրիկներից մեկը, որ ինտերնետով տունը նստած իմ քարոզներից մեկն է նայում, որտեղ որ ասում եմ զանգի, ում որ չես նելը զանգի, մի լավ բան ասա կամ կոնֆետ տուր, ու ինքը հետրոպեին ասում է, հեշտ ես ասում Հովիվ ջան, ուրիշ քաղաքում ապրում, ասում է, հեշտ ես ասում Հովիվ ջան, ոնց զանգեմ 20 տարվա մեռածքիս, ուրիշ ասեմ մի լավ բան ասեմ, ու հետրոպեին ես ասում հիմա կասես հեշտ ես ասում Հովիվ ջան, ոնց զանգեմ 20 տարվա կիսուրիս մի լավ բան ասեմ, ու գիտեք ինչա տեղ ունենում, ասում է, այդ վարկյանին ստեից ես մի հատ բան պոկվեց գնաս, ու ես հասկացա, որ կիսուրիս ներեցի, չի էլ ասել ոչ մի բան, բայց դեպը միանգամից փախել է չներման հոգին, հա։ Մի հատ քուրիկ ունենք ստեղ մեր եկեղեցում, մեծ մասը իրան ճանաչում եք, ձերը սենց դնում էի վրեն, դեպը սկսում էր հետս կրբելը, ու ինչքան իրան ասացին ների չթողեց, այտենց էլ ինքը իր դեպերը գրկած գնաց։ Հաջորդը ինչն է խանգարում ազատագրմանը, ամոթը։ Ստիդ,
Ամոթը ինչ կմտածեն իմ համար, իմ մասին։ Գիտեք, Մարկոսի ավետարանում, Ղուկասի ավետարանում գրած է, որ Մարիամից 7 հատ դև դուրս եկավ։ Լսեք, մենք պետք է մի բան հասկանանք, ազատագրվելուց խնդիրը քո հետ չի։ Խնդիրը ինչ որ չարուժի է, որ քեզ տանջում է։ Երբ որ ինքը, երբ որ դու ընկած Փոլին անգամ, եթե դու ֆռում ես, այդ դու չես ֆռում, այդ ինքն է խառնվել իրար։ Մենք իր հետ ենք կռվում։ Խնդիրը քո հետ չի։ Երբ որ մարդը մտածում է խնդիրը, ասում է ինչ կմտածեն իմ մասին։ Մեր մարդիկ էլ գիտեք, չէ՞, ինչ են մտածում։ Եթե մեկը ազատագրվում է, մենակ մտածում են, ըհը, կամ անառակության մեջ է, կամ չգիտենք, ինչ արել, էլ ինչ կարան մտածում։ Երկու երեք բան են էլի մտածում, ավելի չեն, կամ գողություն արել, կամ մարդը սպանը ենթադրենք։ Չեն կարամ, չեն մտածում, որ կարող է այդ մարդը պրոստը լքվածության մեջ է։ Ուղղակի լքվածություն է։ Պրոստ սահքյանքը լքված ապրել է։ Խնդիրը քո հետ չի, դևի հետ է, ու մենք իր հետ ենք կռվում, հա։ Կարող է երեխայությունից մի բան է։ Հիշում եք Հիսուսը հարցրեց, «Էդ Եֆանից է, ասաց երեխայությունից է»։ Ինչ ես իմանում, կարող է երեխա ժամանակ հարևանի տատիկը մի հատ բան արե, անեց կարը, վրես կի դու խաբարը չես եղել, բերե խմացրել, այ բալարի մի բաժակ կամպոտ տամ։ Կամպոտի հետ քո տատիկի մուրը հանելա, որ սպասում էր եփա հանելու իր հարևանի մուրը։ Ու թորից է հանել։ Աշխարհը այնքան կեղտոտ է, ինչ ես կարալնի սիրելիս։ Հաջորդ ինչն է խանգարում ազատագրմանը, հպարտությունը։ Գորդեսց։ Հպարտությունը շատ շատ փիս բան է, երբ որ քրիստոնյան կանգնում է, հպարտ դիրքով եկել եմ ցույց տամ, որ ես դև չունեմ։ Դա ամենա, գիտեք ինչ, դևը հիվանդություն չի։ Երբ որ մարդը կանգնում է, մեջից դևը հակառակությունը մեծանում է։ Այնքան է լինում ձերս դնեմ մարդու վրա, հասկանում եմ, անիմաստ է իր համար աղոթելը։ Արագ ձերս դնում գնում եմ, երկու բարասում գնում եմ, որովհետև հասկանում եմ, եկելա կանգնի, ցույց տա, որ ես մաքուր եմ։ Է մաքուր ես խեսեքի կանգնեն, ըստ իր տեղը տելի, ով էր քեզ խնդրում։ Դրա համար հպարտություն պետք է, եթե ընդհակառակը, ոնց որ հակառակը պետք է լինի, ոչ թե հպարտություն, եկել եմ ցույց տամ, բան չունեմ, չէ, քանի առիթա մի եկել եմ, եթե մի բանկա թողի գնամ, հանգիստ ապրեմ։ Այս դիրքը պետք է լինի քրիստոնյայի մոտ։ Քանի առիթա աղոթում են իմ համար, եկել եմ, եթե մի բանկա թողեն, հանգիստ ապրեմ։ Հա։ Օրինակ, եթե ես ազատագրման ծառայության մասնակցեմ, գնամ միտեղ, որտեղ ազատագրման ծառայությունն ունեմ, վազելով գնալու եմ առաջ։ Քանի առիթա մարդ ես կարող եմ մի բանից եկի կպել, ես քանի օրը խաբար չեմ եղել, մեկ եկեք կողից կպել, ի՞նչ իմանաս։ Քանի առիթա մաքրվում գնամ։ Ամեն մարդու էլ կարա, դուք էլի տեսեք, բերում ենք այն դաշտը, որ այն մարդ կարող է, եթե ազատագրվում է, կարող է այս վերջերս մի քիչ դեմքը դուրս չի գալի, կարող է շնության մեջ է։ Ու սկսում են, կարող է այս ինչի մեջ է։ Մարդը կարա ոչ մի տենց քո իմացած վատ բանի մեջ չլնի։ Մարդը կարա, գիտես ինչ, ուղակի ինչ-որ մի բանով, ինչ-որ մի բանով, ասենք, մարդու ոտը տրորել են, ցավացրել են։ Ասենք ես հովիվ եմ եկեղեցու, ինձի կարան 100 հոգի էլ վիրավորեն։ Ամեն ինչով ցավ, եթե 100 հոգի այսքան ցավացնեն, կարամ 100 հոգով մի հատ այսքան ցավ վերցնեմ, վիրավորանք։ Ու վիրավորանքի հոգին գա, ասենց կպնի ինձ ասի։ Դու զգում ես դու ի՞նչ վատ եկեղեցի ես ընկե։ Ու դու գիտես ինձ, ասենց վա ոնց որ թե վատ բան չես անում։ Փաստեր ունես, 100 հոգի քեզ նեղացրելա։ Դու փաստ ունես, իրավունք ունեմ վիրավորվելու։ Բայց գիտես ինչն է, եթե տեղտաս վիրավորանքի դևը գալու է, կողքդ կանգնի։ Հիմա ոնց չվիրավորվես, ասա։ Աննան ասում, ամեն զանգին խես մի բան ասում։ Բա ի՞նչ անեմ, ես լավ տեղեր ա զանգ տալիս։ Ընդմիջում։ Գնացինք առաջ, ուր ենք հասել, ի՞նչն ա խանգարում ազատագրմանը։ Հա։ Ստեղ մի հատ հարց կա, ասում են, մի հատ եկեղեցու անուն են տալի։ Անուն չտամ, ես անուններ չտամ, հա, ասում են, որ չեն հավատում, չեն ընդունում, որ Սուրբ Հոգով մկրտված մարդը կարա դևեր ունենա, ոնց ապացուցել գրքով, որ այդ կարծիքը սխալ է։ Տեսեք, եթե մարդը ուղակի թողի ամեն ինչ մի կողմ, թողի ամեն ինչ մի կողմ, ուղակի դիմի տարական մարդկային բանականությանը, ինքը կհասկանա, որ դա տենց չի։
հոգևորով եմ ասում, իհարկե չեմ ուզում աշխարհի մեջ բանականություն, գրքից ելած բանականության մասին է խոսքը։ Տեսեք, հասարակ բանա, եթե մարդը Սուրբ Հոգով մկրտված է, հիմա եկեք նայենք, մի հատ հարց եմ ուզում տամ բոլորիդ։ Հիվանդությունը չարից է, թե չարից չի։ Չարից է, չէ։ Հիվանդությունն է ուժեղ, թե դևը։ Դևն է, չէ, ուժեղ։ Հիմա պատկերացրու, ձեր տունը ուժեղ մարդ կա։ Ասենք ձեր տունը ուժեղ մարդ կա։ Դու ունես տուն, լավ, դու ձեր տան ուժեղ մարդն ես։ Հիմա ով ձեր տուն ավելի հեշտ կարա մտնի։ Ուժեղ մարդը, թե թուլը։ Թշնամինով կարա մտնի։ Եթե ուժեղ ավելի հեշտ կմտնի, չեմ թուլը, չէ։ Հիմա նեսեք, Սուրբ Հոգին մեր ներսում է։ Հիմա եթե Սուրբ Հոգին մեր ներսում է, հիվանդությունը, որ դևից ավելի թույլ է, կարողանում է մտնի մեր օրգանիզմ։ Դևը ոնց չի կարա մտնի։ Ինչ արդարացում կա սրան, ինչ լոգիկա կա սրան, սենց մտածելու։ Եթե, տեսեք, մենք պիտի մի բան ասկանանք, Հիսուսը հիվանդություններն ու դևերը չէր առանձնացնում իրարից, այդքան ասեցինք։ Չէր առանձնացնում, որովհետև երկուսն էլ չարից եկած է, հաճախ հիվանդության հետևը դևա։ Ավելին ասեմ ձեզ, պրակտիկայից ելնելով ասեմ, սա ոչ թե դոգմա է, ուղղակի ես իմ ծառայության մեջ եմ դա նկատել։ Ուրիշի ծառայությունում կարող է ուրիշ ձև գործի։ Իմ մոտ մարդիկ ավելի շատ ազատագրվելով բժշկվում են, քան թե ազատագրվելով ազատագրվում են։ Բացատրեմ։ Ես որ աղոթում եմ ազատագրման համար, ավելի շատ մարդ ազատագրվելով ինչ որ դևից հիվանդությունից է բժշկվում, քան թե որ գասի օրնակի համար ես նախանձ էլ նախանձ չեմ։ Հասկացա՞ք, քան թե որ հոգևոր մասից բժշկվեն։ Շատ հաճախ հետևի հիվանդության հետևի դևերն են գնում։ Չգիտեմ, երևի հիվանդության հետևի դևերն են ինձից վախենում ավելի շատ, նրանք չեն վախենում, մեր ես առած են, ես չգիտեմ ինչ է կատարվում։ Բայց ավելի շատ ես բժշկություններ եմ տենում ազատագրումից հետո։ Այսինքն այդքան փող կապակցված են իրար հետ։ Հիմա տեսեք հարցը առաջանում, ասում են Սուրբ Հոգով մկրտված մարդու մեջ ոնց կարա դև մտնի։ Բա հիվանդություն ոնց է մտնում, որ դևից թուլ է։ Եթե Սուրբ Հոգին թուլին թուլ է տալիս, ուրեմն ուժեղին էլ է թուլ տալիս։ Եթե մարդը սխալ կյանքով ապրում, Սուրբ Հոգին ինչ անի։ Աստվածաշունչը չի ասում, որ Սուրբ Հոգին գալու է, որ ձեզ բան անի, ձեր կոմեր 4 կոմը ասենք շղթա անի, դու ոնց ուզում ապրես։ Գրածա կմխիթարի, զորություն կտա, կբարձրացնի, կուղորթի, կառաջնորդի։ Բայց ինքը դրանից ավել, տեսեք, Սուրբ Հոգին այնքանով է գործում մեր կյանքում, ինչքանով մենք թույլ ենք տալի։ Ինքը զորով չի անում։ Հասկանում եք, հերիք չի ինքը եկել, երկնքի երկրի արարիչ է, եկել է քո մեջ բնակվել, հլը մի հատ էլ պիտի բան անի, գիտեք ոնց, հլը քեզ համոզի, որ ինչ կլնի, կթողես ես քո միջոցով շարժվեմ ես կյանքում։ Չէ, դու պիտի թույլ տաս Տիրոջ, ասես Տեր, ես պատրաստ եմ, քոնն եմ, ի՞նչն է խանգարում, թողեմ, որ դու իմ միջոցով գործես։ Բայց եթե լոգիկա չկա, եթե Սուրբ Հոգով մկրտված մարդը գնում է շնության մեջ, ու մենք շատ միլիոնավոր օրինակներ ունենք, այսինքն ի՞նչ է նշանակում։ Դևերը ասելու են, գիտեք ինչ կա, հա, ինքը պղծության մեջ է, բայց մենք չենք մտնի, որովհետև Սուրբ Հոգին ընդեղ, Սուրբ Հոգին մարդու հոգու մեջ է։ Դևերը գալիս են մարմնիդ մեջ, գալիս են շնչիդ մեջ, մտքերիդ մեջ են գալիս, սկսում են ինչ ուզում անել։ Ուզում եք 100,000-ավոր հավատացյալների օրինակներ բերեմ, որ հետները դևեր էլ կան, ձայներ են լսում, խոսում են հետները, գիշերը այցելում են, ինչ ասես հետները անում են, Սուրբ Հոգով մկրտված հավատացյալներ 10-20 տարվա։ Այսինքն այդ որ ասում են, տեսեք, մեր գործը վիճելու վրա չի, մենք չենք եկել մարդկանց հետ վիճելու։ Մենք չենք եկել մարդկանց բան ապացուցելու։ Մենք մեր գործն ենք անում։ Մեր նպատակն է մարդկանց ազատենք չարի կապանքներից։ Մարդը ուզում է կհավատա Տերը իրար հետ, չի հավատա, թող գնա իր դևերին գրկի նստի, եթե չի հավատում։ Դու ոչ մի բան դու չես կարա անես։ Եթե 30 տարիա չի կարող սկի չներումի այդ հարցերը լուծի այդ մարդը, 30 տարիա լեզուներով աղոթում է, հլա ատում է ինչ-որ մեկին, նշանակում է չներման դևը դաժե ճուտ է հանել իրա մեջ արդեն, այնքան վաղուց է, արդեն ճուտ է հանել։ Գնացինք առաջ, ինչն է խանգարում ազատագրմանը, սենց մենք, որ մի քանի հարցել պատասխանենք, ուրեմն ոչ բավարար տանջվածությունը, կարաս գրես, ոչ բավարար տանջվածությունը։
Ни слишком большая замученность, или он сказал, что недостаточная замученность, а? Измученность, Авелишус. Недостаточная измученность. Айсинкен, гидек, ненцавор, Марта Асма, дела, винсенс нормально, или дыма йола им гнум. Я вот орчкая, гидек, им вот хишмек, аша киртнерек, а не симот, а син окни, мернуменг. Прги. Айсинкен, я вот ес дирка мечет, чека. Эти хангары, мобайц, ты говоришь, что сенс асмес дела, дыма аготе, кима гагана, кагана. Кнопка чего, сах менг терни. Ты с Марткан, сам гана, чом пахин орг газ. Mi ban ara, որ ես տենամ, որ դու իրոք ուզում ես, դու էլ չես ուզում դրա հետ ապրես. Մարդիկ կան, որ գիտեք ինչ, մի վարկյան շուտ են ուզում ազատվեն դրանից. Մարդիկ կան արդեն սովորել են, անձնական օգտագործման դևեր ունի. Մարդիկ կան, որ իրոք ասում են, ասում են երկու հոգի հետ խոսում են, ասում ես կարան կաղոթեն գնաս, մա պետ չի. Արդեն 7 տարիա խոսում են, սովորել եմ իրանց. Մի անգամ մի անձնավորություն Իրան ասել էին, ականջի մեջ ձեն կար, ասել էին, հովիվը գա աղոթի, այդ քուրիկը սենց հավատքով քուրիկ էր, ես վստահ եմ ասել էր, հովիվը գա աղոթի, դու կբժշկվես, ու այդ մարդը հավատացել էր, որ կաղոթի կբժշկվ, այնքան էր հավատացել, որ չուզեց, ասեց, չեմ ուզում, գիտեք խի ասեց, չուզեց, ասեց, հիմա ես եկա վաղոթես բժշկվեցի, ասում եմ ինչ, ես մտածեմ, որ կարելի 10 տարի առաջ բժշկվեի, 100 հատ օպերացիա եմ արել, չի անցել, ինձի պետք է, թո սենց էլ մնա։ Չուզես տենց է, որ գնամ աղոթեմ, զուտ դրա խաթեր, որ հանկարծ չբժշկվի, հավատացրել է, որ կբժշկվի, ու ասա չեմ ուզում այդ փաստը ընդունեմ, հանկարծ բժշկվեմ ու հետո պատկերացնեմ, որ ես 10 տարի առաջ կարայի բժշկվեի ու այսքան փող եմ ծախսել, այսքան երկրներում օպերացիաներ ու ոչ մի բան չեմ արել, այնիշ կարայի եմ վախտ քեզ կանչեի։ Ու մարդը տենց էլ չուզեց, չգնացի, չաղոթեցի։ Տարբեր են մարդիկ, չգիտեմ, վախը դևերի հանդեպ խանգարում ազատագրմանը։ Շատ է լինում ասում են, բա որ հանկարծ ընկնեմ գետին, բա որ հանկարծ սկսեն ինձի տանջել։ Վախը դևերի հանդեպ։ 2 Թիմոթեոս 1:7 ասում է, Աստված չտվեց մեզ երկչոտության հոգի, այլ զորության, սերի ու զգաստության։ Առաջի Հովանես 4:1 ասում է, ավելի մեծ է նա, որ մեր մեջ է, քան ստնա, որ աշխարհում է։ Հա՞։ 2 Թիմոթեոս 1:7 և Առաքյալ Հովհաննես 4:4 Անհավատությունը խանգարում է ազատագրմանը։ Արագ-արագ գրեք։ Արագ-արագ գրեք, սիրելիներս, որպեսզի մենք գոնե այսօր ազատագրմանը հասնենք։ Ես համել փորձում եմ, գիտեք ինչ, համել փորձում եմ մի քիչ ձեզ ոչ միայն ազատագրում, որ դու ես ընդունում, այլ մի քիչ էլ կարողանաք, եթե վաղը դու ազատագրելու լինես, որ կարանաս երկու քայլել դու անես, հա, որ հասկանաս այդ ինչա։ Բայց իրականում ազատագրումը նենց պրոցես է, որը որ չի կարելի դրանով զբաղվել, սիրելիս, մարդկա մտածում ասում, ահա, ոնց որ գնամ ես սկսեմ ազատագրում անել, դա ծառայություն է, դրանով չեն զբաղվում, այդ ծառայությունը պարտադիր պետք լինի հոգևոր հովանավորություն գլխիդ։ Պիտի լինի, ասենք, շղթա, ասենք, առաքյալ, հովիվ, ավակ, դու, եթե կա թիմ, հա, դու այդ շղթայի մեջ պիտի լինես, անպայման թիմ պիտի լինի ու թիմի գլխին պիտի լինի հովիվ, հովիվ, ուսուցիչ, առաքյալ, ու ծառայության պարգև պիտի լինի, այսպես պատահական ծառայություն չի, որ գնանք մի երկու ախպերով որոշել են, գնանք ազատագրումով զբաղվենք, սա վտանգավոր դիաշտա, առանց վերևիտ բանի չպիտի մտնես, առանց վերևիտ հովանավորության, լավ, ամեն։ Գնացինք առաջ, լավ, երեկեք ուղակի գնանք առաջ, անհավատությունը ասեցի, չէ, Մարկոսի 6:4, 4-6 կարա գրեք, Մարկոս 6:4-6, Հիսուսն էլ նրանց ասեց, մի մարգարե անարգ չի, բայց միայն իր հայրենիքի, իր ազգակաների, իր տան մեջ, և չեր կարողանում այնտեղ ոչ մի զորություն անել, բայց միայն մի քանի հիվանդների վրա ձեռք դրեց և բժշկեց, և նրանց անհավատության համար զարմանում էր։ Տեսեք, որ դուք պատկերացնեք բանը, բժշկության ու ազատագրման տարբերությունը, երբ որ բժշկությունը, երբ որ ձեռը դնում ես հիվանդի վրա աղոթում ես, հիվանդությունը սեփական կարծիք չունի, ինքը անձ չի, ինքը ֆիզիկական բան է, դու հրամայում ես հիվանդությունը գնում ա, դևը ինքը էյակ ա, եթե ազատագրվողը չի հավատում քո աղոթքին,
Դևը չի գնալու։ Գրածա Հիսուսը չկարացավ ոչ մի հատ ազատագրմանի։ Ոչ մի հատ։ Իրանց անհավատության պատճառով բժշկություններ արես մի քանի հատ, որովհետև բժշկության դեպքում Դևի գործոնը չկա, հակառակությունը մեծ չի։ Բայց գրածա, տեսեք, sense գրածա, այնտեղ ոչ մի զորություն չկարողացավ անել, բայց միայն մի քանի հիվանդների վրա ձեռք դրեց եւ բժշկեց։ Հասկանում եք, հա, բժշկությունը ուրիշ է ասում ստեղ, զորությունը նկատի ունի ազատության, ազատագրման հետ։ Չկարացավ ոչ մի ազատագրմանի, որովհետև մարդիկ չէին հավատում, որովհետև գնացել էր իր գյուղը, ասում էին, այո, ճանաչում ենք, մեր Հիսուսն է։ Գնում ենք իր մոտ, գտալ էինք զակաս տալի տաշեր, հյուսներ, չէ՞։ Փետից գոբաներ էինք զակաս տալի, ինքը ոնց կարա մեզ բժշկի կամ ազատագրի։ Դզգացիք տարբերությունը, հա, անհավատությունը շատ վտանգավոր բան է, թշնամի է ազատագրման։ Ոնց բացահայտել Դևերին, արագ-արագ գրում ենք։ Ոնց բացահայտենք Դևերին։ Աղոթքի ժամանակ կարող է խլվլտոց զգաս ձեռքի տակ, երբ որ աղոթում ես մարդու համար, կարա խլվլտոց զգաս, ինչ-որ շարժ զգաս գլխի մեջ, հա, ձեռքը զգա, դու չէ։ Կարա ազատագրվող իրան տարօրինակ պահի, օրինակ հետ-հետ գնա կամ կողք փախչի, պտտվի, ինքնի գոռա, լացի, ագրեսիվ դառնա, նայվածքը փոխվի միանգամից, դեմքը սևանա, մեկ է տեսնում ես նորմալ բարի դեմքով մարդեր, սևանում դառնում է չար, ասենք 20 տարեկան աղջիկը տատի է դառնում կամ պապի է դառնում, միանգամից փոխվում է դեմքը, կամ տղեն 18 տարեկան տղեն տեսնում ես մի հատ հոպարա դառել, վատ դեմքով ջղայն, հա, փոխվում է միանգամից։ Տեսեք, որպեսզի դուք տարբերությունը զգաք, երբ որ բժշկության համար ես աղոթում, սրանից ոչ մեկը չի լինում։ Հասկանում եք տարբերությունը։ Երբ որ դու մարդու բժշկության համար ես աղոթում, դեմքը չի ծռում, նկատել, եղերա դեպքում եկի բժշկության համար աղոթես, դեմքը ծռվի, չարանա դեմքը։ Էդի մենակ այն դեպքում կլինի, եթե հանկարծ ազատագրում գնա այդ պահին աղոթքի, թե չէ հնարավոր չի, որովհետև մինչև դու դեմ չես ակտիվացնում մարդու մեջ, ոչ մի աննորմալ քայլ չի անում այդ մարդը։ Հենց Դևերին սկսում ես ակտիվացնել, պտտվի էլ, գոռայել, կլացիել, կնգնել, խառնվել, ինչ ես կարա լինի։ Շատ հաճախ պետք է բացահայտել մտնելու պատճառը։ Հիշում եք, Հիսուս հարցեց Եֆանից, ասաց երեխայությունից։ Պատճառը, ժամանակը, ոնց է մտել, բայց պետք չի Դևերի հետ դիսկուսիայի մեջ մտնես, մարդու հետ ավելի լավ խոսաս։ Ասես, Եֆանից ես քեզ տենց զգում, Եֆանից ինչի եղավ տենց։ Սկսում ես փորփրել, որ կարնաս հասկանաս մարդու հետ ոնց վարվես։ Կարևոր մի բան, պետք է ազատագրողը ամենօրվա կախում ունենա Աստծուց ու գրքից։ Սուրբ Հոգու պարգևներից մենք անցանք, հա, գիտության խոսքը, իմաստության խոսքը, հոգիների զանազանությունը շատ են պետք ազատագրման ժամանակ։ Մեկ-մեկ լինում է, որ ուղղակի գիտության խոսքա գալիս, դու չգիտեիր այդ մարդուն, օրինակ անցած տարի Աստվածաշնչյան դպրոցում ռուսականի մի քուրիկ մոտեցավ, աղոթեք էլ իմ համար, զգում եմ մոտս մի բան ազատագրման ծառայություն էր, աղոթում եմ, նայում ես սենց փուչուր մուչուր, սենց խելոք երեխայ, էլի ասում ես անմեղ գառա։ Աղոթքի ժամանակ մեկ էլ ասում եմ սեռական պղծության ձև դու Սարիանից, որ ասի ճված, ղժաս, տվեց պատեպատ ու միանգամից դզվեց ես աղջիկը, արագ, սենց շատ արագ, ու ինքն էլ էր, ասում է, գիտեք, ես 3 տարի ուզում եմ հասկանամ ինչն է ինձ տանջում, ինչ է մեջս, ինքը մաքուր արդեն ապաշխարը 3 տարի նորմալ ապրում է, բայց դա մնացել էր մեջը, լրիվ մարդը փոխվեց, միանգամից լրիվ ուրիշ մարդ դարավ, այսինքն գալիս է պահ, որ իմանալը բերում է նրան, որ իրանք շուտ են գնում, կամ իմաստության խոս կարող ալնի, օրինակի համար ենմես չի գնում, ոչ մի բան չի լինում, այ մարդ աղոթում ես, մարդը տանջվում է, բայց դևը չի գնում, մեկ էլ մեր իմաստության խոսքը գալի 100 տարի գիրքը կարդա, մեկ էլ գալիս է Աստվածաշնչակարդում, մեկ էլ ճվում դուս է գալի, օրինակ, այսինքն տվյալ պահին միանգամից պիտի պարգևա, երբ որ գործում, միանգամից գալիս է այն, ինչը որ այդ րոպեին հարց լուծող ազատագրման համար, լավ, կամ հոգիների զանազանությունը գալիս, նայում ես, ասենք, հասկանում ես ինչ հոգի է մոտը, հենց դրան ես խփում, հենց դրան ես խփում ու գնում է, ընդհանրապես բանը, հետաքրքիրն ինչ է, մի հատ հետաքրքիր դեպք պատմեմ, անցած, նախ անցած տարվա բիբլիկայից, թե անցած տարվա էլի ռուսականից, չեմ պատմում, անց 40 եղավ, ազատագրման 4 քայլ գրեք, առած ազատագրման 4 քայլը, ոնց է տեղի ունենում ազատագրումը,
սա իմ ոնց որ գրած բան, ասենք մարդկա 10-ը քայլա գրում, մարդկա 8-ը գրում, մարդկա ես կոնսպեկտած 4-ը քայլ եմ գրել, որը որ ինձ թվում է կարևոր բաներա, որպեսզի մենք կարանանք ազատագրում ստանանք սիրելիներս, հա առաջինը, ուրեմն առաջի քայլը խոստովանել, ապաշխարել, հրաժարվել, սենց տրիվադնում եմ գրել, խոստովանել մեղքերը, ապաշխարել մեղքերից ու հրաժարվել դրանցից, իսպավեդայց պակայիցը յատ կատրիկացը, Գործ առաքելոս 19:18-ից 20-ը գրած է եւ հավատացյալները շատերը գալիս էին, խոստովանում էին, իրոնց գործերը պատմում էին եւ կախարդության հետևողների շատերը գրքերը բերում էին եւ ամենի առաջ այրում էին եւ նրանց գինը համրեցին գտան 50,000 արծաթ։ Եվ այսպես Տիրոջ խոսքը աճում էր եւ զորանում։ Ինչ է ասում։ Գործ առաքելոս 19:18-ից 20-ներ Ձիանի ապոստոլը Ասում է հավատացյալների շատերը գալիս էին, խոստովանում էին, որ իրենք կախարդության մեջ են։ Տեսեք, ներողություն էին խնդրում եւ ինչ էին անում։ Հրաժարվում էին իրանց մեղքերից, գրածա գրքերը բերում էին, վառում էին կախարդության։ Այսինքն երեք քայլը կարևոր է, չկա հրաժարում, չկա ապաներում։ Խոստովանում ես Տիրոջը, Աստվածաշնչում չկա տեղ, որ առանց խոստովանության ներում լինի, պետք է գաս խոստովանես Տիրոջը քո մեղքերը։ Ապաշխարում ես դրանց համար, ասում ես Տեր, խոստովանում եմ ես եմ արե, ապաշխարում ես, կներես Տեր ջան դրա համար, ներողություն եմ խնդրում եւ երրորդ կարևոր քայլը, հրաժարվում ես, ել չեմ անի։ Հա, Աստված մեզ ներում է ոչ թե խոստովանած ու ապաշխարած մեղքերը, այլ հրաժարված մեղքերը։ Եթե խոստովանել ես, ապաշխարել ես, բայց ամեն օր նույն բանն անում ես, այդ էլ չի ներվե։ Մի քանի դեռ դու մեղքի չես հրաժարվել, Աստված քո մեղքը չի ներում։ Դրա համար առաջի քայլն է սա, խոստովանում ես, հրաժարվում ես, ապաշխարում ես, հրաժարվում ես, մանավանդ եթե կախարդության մեջ ես եղել, ցանկացած տիպ, աստղագուշակ, թուղթուգիր, այսօր մի հատ անձնավորություն եկել, 8 տարի մենակ յոգայով ա զբաղվել ու տարբեր մանտրաներ, մունտրաներ, չգիտեմ ինչեր, ինչի մեջ ասես եղել էր, առանց հասկանալու ինչի մեջ ա գնում։ Յոգան ընդհանրապես սատանիզմ է, դաժե մարմնամարզական յոգայից հեռու մնացեք, բոլոր լսողներին ա վերաբերվում, հեռու մնացեք, հիմա Հայաստանում էլ զզվելի մոդա է բացվել, մարդիկ յոգայի են գնում, հեռու մնացեք, դա ահավոր վտանգավոր է։ Գնացինք առաջ, Սաղմոս 38:18-ում ասում է, որովհետև ես պատմում եմ իմ անօրենությունը եւ տրտմում եմ իմ մեղքերի համար։ Ψαλόμ 37:19 Беззаконие мое я сознаю, сокрушаюсь о грехе моем. Ես էլ ձեր խաթր, բոնուս ձեզ։ Առաջի քայլը, հա, խոստովանում ենք, ապաշխարում, հրաժարվում, երկրորդ քայլը, ներել բոլորին։ Ներել բոլորին, մենք այս տեղը կարդացինք արդեն Մարկոսի ավետարան 11:27։ Հա, այսօր ասեցի ապանը, ազատագրման 4 քայլերը մոռացա, ասենց, լավ, երկար չտասնե, էլի։ Ես էլ քեզ եմ շատ սիրում, Հայկ ջան, եղբայրս, օրհնի տերը քեզ։ Ներել բոլորին, երկրորդը։ Եվ ամեն ժամանակ, որ աղոթի կանգնեք, ներեք գրածա խոսքի մեջ։ Մատթեոս 18:23-ում ասում է, այնպես էլ իմ երկնավոր հայրը կանե ձեզ, եթե դուք ամեն մեկդ իր եղբորը ձեր բոլոր սրտից չթողեք նրանց հանցանքը։ Բոլոր սրտից։ Այսինքն ամբողջությամբ պետք է քեզնից կտրես, հանես, լավ։ Բոլորին ներում ենք սիրելիս։ Մաքրես ամեն դառնությունից։ Ներել չի նշանակում համաձայնվես այն ամենի հետ, ինչ քո հետ արել են։ Էսի չի ներելը։ Ներել նշանակում է հրաժարվես այն ցավից, որ քեզ պատճառել են։ Այդ ցավը քոնն է, պատճառողինը չի։ Դու հրաժարվում ես, որ այդ ցավը չկրես։ Այս է ներելը։ Թե չէ սաղ կյանքդ բռնած այդ ցավը տանելու ես։ Ինքը մեռել, գնացել է այդ մարդը, դու հələ ցավում ես։ Այդ մարդը արդեն ուրիշի հետ ամուսնացել, վաղուց 4 երեխա ունի, դու էլը վառվում ես։ Ներել նշանակում է հրաժարվել այդ ցավից, հա, որ քեզ պատճառել են, եւ կարեւոր մի բան, ներել նշանակում է հրաժարվել փոխարենը վնաս տալու քո իրավունքից։ Քո ոտը տրորել են, դու իրան ներում ես, նշանակում է դու իրա ոտը չես տրորում։ Հա։ Տակ, տակ, տակ։ Երրորդը՝ խնդրել Հիսուսին, որ ազատագրի։ Առաջինը կոպիտ ասած մենք ներողություն ենք խնդրում, երկրորդը բոլորին ենք ներում,
Երորդը Հիսուսին ասում են՝ ես պատրաստ եմ, դե արի մաքրի ինձ, խնդրում եմ։ Եթե ինչ որ բան կա իմ ներսում, արի ազատի ինձ։ Հովելի Մարգարեություն 2:32-ում ասում է, եւ պիտի լինի Իոիլ 2:32։ Եվ պիտի լինի, որ ամեն ով որ կանչի Տիրոջ անունը կփրկվի։ Հիշում եք Հիսուսը Մատթեոսի ավետարանում ասում էր Մատթեոս 18:18-19 ասում է, որտեղ երկուսը երեքը հավաքվեն իմ անունով, ընդ իրանց մեջ եմ, ինչ խնդրեն կտամ։ Այստեղ շատ կարևոր բան է ասում Հիսուսը մեր մանը, ընդհանրապես ազատագրման հետ կապված, ազատագրման նետիրոշ ներկայության հետ կապված։ Երբ որ մենք շատ ենք լինում, մասսայական ազատագրման ժամանակ ամենաուժեղ ներկայությունն է Տիրոջ գալի ու ամենաշատ ազատագրումներն է լինում։ Ինձ մեկ-մեկ մարդիկ ասում են, կլինի գամ առանձին իմ համար աղոթես, ասում եմ կլինի, բայց կարող արդյունքը շատ թեթև լինի։ Եթե ուզում ես ավելի ուժեղ արդյունք, ազատագրման ծառայության օրն արի, որտեղ այդ վաղ Տերը իշտում է, ինքը իր գործը ամբեղ 2-3 հավաքվել են իարման շուրջը, ինքը գալիս է իր հրաշքը սկսում անել, հա։ Դրա համար ասենք ազատագրումը շատ կարևոր է մասսայական տեղերում, շատ ոչ թե կարևոր, այլ շատ ավելի արդյունավետ է լինում մասսայական տեղերում, ասենք ասեմ։ Հիսուսը միշտ մասսայական էր ազատագրում, հիշում եք, չէ՞։ Եվ չի եղել տենց դեպք, Հիսուսը տանի գաղտնի սենյակ մտցնի, հանկարծ մարդ չտենա, ինքը ազատագրում անի։ Այսինքն մենք չունենք տենց պատմություն, որ Հիսուսը հատուկ տանի պահ կվասնի ազատագրում անի, հանկարծ չտենան մարդը ոնց է հավալ տալի։ Ընդհակառակը ծառայությունը կանգնացնում էր ու ազատագրում էր անում։ Իրան չէր հետաքրքրում մարդիկ ինչ կասեն, կնեղանան, կգնան, դևը ակտիվանում էր, բոլորի առաջկի առաջ ասում էր Հիսուսի անունով դուս արի։ Կարամ մարդ բուժեմ, ասում էին դե շապատա ոնց բուժես։ Ասում էր Սատանան կապել է, այսքան տարի էս քնիկը կապած է, չազատեմ, հրամայում էր դևին, դևը գնում էր բոլորի առաջ, ընգնում փրփրում էին բոլորի առաջ, ոչ միտեղ գաղտնի բան չեր անում Հիսուսը։ Չորրորդ քայլը ինչն է, քշելը։ Սաղմոս 18:37-38։ Ես կհալածեմ իմ թշնամիները եւ նրանց կհասնեմ, եւ ետ չեմ դառնամ, ինչեւ որ փչանան։ Ես կզարկեմ նրանց, որ չկարողանան վեր կենալ, նրանք իմ ոտների տակ կընկնեն։ Հա, չորրորդ քայլը քշում է, այսինքն առաջի քայլը մենք ենք մաքրվում, երկրորդ քայլը ներում ենք բոլորին, որ հետք չմնա մեր ներսում, երրորդ քայլը ասում ենք Հիսուս ջան, արի ազատագրի ինձ, չորրորդ քայլը ասում ենք դե ով կա չկա ստեղ, հասապուսեդ հավաքի ու գնա։ Հա, կուլտուրական ասած, լավ, պարզ էս տնական գործողություն է, գեներալ նա չիստ կա, ռուսներն ասում են, հա, այնպես կարևոր մաքրում ենք անում։ Փառք Աստծուն, մասսայական ես կսկսեմ հետո ազատագրման խոսքեր ասել, շատ հաճախ լինում է, որ ես սկսում եմ անունները տալ, դևերը գնում են պրոստը։ Պրոստը գնում են։ Եղել է դեպքեր, որ ասենք կոնկրետ ինչ-որ մի դևի անունը տարձես, մեկ էլ մարդը առանց աղոթելու հենց այնտեղ տեղում նստած, էլի անցած տարվա բիբլիկայում մի հատ աղջիկ կար, ինքի ծիծաղալու էր, բայց պատմեմ։ Էլի մասսայական աղոթքա, վերջում ես պետք է ազատագրման աղոթք անեմ։ Ինչով էր ծիծաղալու, ոչ թե, տեսեք, ես որ հայերենից անցնում ես ռուսերենի, մի հատ էլ ուրիշ լեզու գիտեմ ռուսերենին մոտիկ, լեզու թլոշանում է, ես ինչ եկել եմ Ռուսաստան, մեկ-մեկ նկատել եք, թլոշ բառեր եմ ասում, ես կյանքում թլոշ բառ չեմ ասել, բայց հիմա ես վերջերս ես լեզուս ֆռում է, թլոշ բառեր եմ ասում, ու անցած տարի այդ դևերի անուններ եմ հերթով տալի, քշում եմ, ու սկրելյոս պետք է ասեմ, թլոշանում է, սկոլյոզ եմ ասում, սկոլյոզը հիվանդություն է, որ ասեմ դուխ սկոլյոզա ոն, մի հատ աղջիկ կա, որը որ այդտեղ նստած է ռուս աղջիկ, որը որ սկոլյոզ ունի ու էդի անցել է վերջի ստադիան, ես իմին սկոլյոզ, որ փայտացում է լրիվ, ինքը չի կարում ծռվի դզվի, լրիվ փայտացած մարդ է, որ ասում եմ ես սկրելյոզ եմ կարդում, բայց սկոլյոզ եմ ասում, որ ասեմ դուխ սկոլյոզա ոն, այդ դեպը մի անգամից գնում է ու մի անգամից դզվում է ինքը։ Պատկերացնեք, միանգամից ազատագրվել, երկար տարիներ բռնված այդ դևով ու անցել էր ամենավատ ստադիային։ Անգամ իրան նկարով, այս տարի բիբլիական, որ ռեկլամ էին անում Աստվածի չան դպրոցը, իրան նկարն էին գցել ու իրա վկայությունը ոնց ազատագրվել, որ նայեք մեր բանը, բիբլիական հրաշքներ է լինում, համեցեք էլի, ոնց որ ռեկլամի ռոլիկ էր դառը այդ աղջիկը, ինչի պատճառով, ասում է լեզվի սայթակում եւ սենսացիա։ Հա, այ իրոք, տեսեք, Աստված կարա այդ բանը օգտագործի, իրա գործը անի։
Հա դու պատկերացնես, ես այդ հիվանդությունը սկի չեմ իմացել որ կա։ Հետո եմ ավելացրել ստեղ ցուցակիս մեջ։ Հա, բա գիտեք ինչ է, այդքան միամիտ չեմ։ Հետո եմ ավելացրել, որովհետեւ չգիտեի իսկ այդպես հիվանդություն կա, այս հիվանդությունից հեռու եմ, բայց տեսեք Տերը ոնց կարա ամեն ինչ օգտագործի իր գործը առաջ տանի։ Որովհետեւ Քոբերնից սկոլիոզա դուս գալիս, հրեշտակը այդ աղջիկա կողքը կանգնած ասում է հրաման նեկավ, դև գնա։ Քո անունը տվեցին, թռի։ Հասկանում եք, այսինքն դուսքի խաբարը չես ինչա կատարվում, հա։ Այդտենց Աստված ունենք, փառք Տիրոջը։ Փառք Աստծո, ժողովուրդ այնքան բան կա խոսալու, ոնց անենք, լավ, վերկացեք, կանգնեք, ազատագրման աղոթք անենք գոնե։ Ժամանակ չկա, հեսա։ Հա։ Հա, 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 իհարկե։ Այս աղոթքն է կնկարենք։ Տեսեք, Փառք Տիրոջը։ Դե մի քանի խորհուրդ տամ ու մենք աղոթելու ենք։ Տեսեք, երբ որ ես սկսում եմ անունները տալ, դու լեզուներով մի աղոթի։ Լեզուներով չեք աղոթում, հայերենը չեք աղոթում, բերանը բաց եք թողում, անոթը բաց եք թողում։ Երբ որ ես մարդկանց համար աղոթում եմ, որ Սուրբ Հոգով մկրտվեն, ասում եմ՝ մի խոսա հայերեն այդ ընթացքում։ Բաց թող, որովհետև Սուրբ Հոգին պիտի գա։ Դու պիտի ընդունես Սուրբ Հոգուն։ Այս է զգացմունքն, ասում է, պետք է ընդունես, որ մեջից այդ կենթանի ջրեր բխեն։ Հա, ստեղ հակառակ պրոցեսն է։ Երբ որ աղոթում են ազատագրման համար, դու չես աղոթում։ Մանը կարիդորը բաց ես թողում, հա։ Տարածքը բաց ես թողում, որ իրանք գնան։ Չես խանգարում։ Դու ես ուղակի կանգնում ես ու եթե Սուրբ Հոգու ժամանակ ընդունում ես, ստեղ հակառակ պրոցեսը։ Սենց գնա։ Եթե լինում է դեպքեր գալի կանգնում ես ստեղ, քերում ես, հազում ես, որ ճամփու ես դնում, էլ ինչքան կարաս գնա, ինձի պետք չէ, գնացեք, ես ձեր հետ կապ չունեմ։ Ինչքան կարաս ինձ դուս ես ուղարկում, լավ։ Բացի բերանից որտեղից էլ դուս գա, կզգաս։ Ով կա ստեղ, որ ինքը ոչ բերանից ազատագրման փորձ ա ունեցել։ Մի տեղից գնա, ձեր բարձացրեք, եթե կան տես մարդիկ, որ ուրիշ տեղից զգացել եք, մի տեղից, Փառք Տիրոջ, չէ՞ ինչքան շատ են։ Փառք Տիրոջ է։ Դու բերանից չես զգում, որովհետև հազում ես, փրշտում ես, ընտածում դուս են գալի, գոռում ես, լացում ես, ճվում ես, չես զգում։ Բայց նրանում եկես թեից այդ մի բան պոկվես գնաց, գլխից այդ մի բան գնաց, մատերից այդ գնաց, հա, շատ հաճախ ձեռներից այդ, ոտերից այդ գնաց, տարբեր տեղերից գնում ա, ու դու զգում ես, դա իրական զգում ես։ Բերանին չես հասկանում, որ գնաց, բայց իրանք են շատ գնում բերնից։ Տակ, տակ, տակ։ Լավ, եկեք աղոթենք, թե չէ ես սկսեմ խորհուրդ տալը, դու երկար կանգնած կմնաք։ Տեսեք, հիմա ես պիտի ասեմ, դու իմ հետ կրկնես։ Մենք մասսայական ազատագրում կանենք։ Բոլորիդ համար հաթաթ չեմ աղոթի, որովհետև եթե այսօր մենք սկսենք աղոթելը, բոլորիդ համար առանձին, մենք գիշերը 4-ին կգնանք տուն։ Հա, դրա համար մենք կաղոթենք մասսայական, սիրելիս, դու պատրաստվի, որ Տերը, եթե ինչ-որ բան եկա, Տերը գա քաշի հանի։ Եթե ինչ-որ կրիտիկական ինչ-որ բաներ կլինի, անհատական մի երկու օք համար կաղոթենք, բայց ես շատ լուրջ պետք լինի, լավ։ Դրա համար ինչ ենք անում հիմա, պատրաստվում ենք այս 4 քայլերը անելու։ Ես ասեմ, դու իմ հետ կրկնի։ Ասա, ես խնդրում եմ նաև միանան նրանք բոլորը, ովքեր որ մենք մեզ էկրանով են նայում, մեր հետ կրկնեք, այդ բոլոր բառերը իմ հետևից կրկնեք։ Հիմա ասա, Հիսուս, ես խոստովանում եմ քո առաջ, որ մեղքեր եմ գործել։ Հիմա սկսի կամանց թվարկել մեղքերդ։ Մանավանդ կախարդության, թուղթուգրի հետ կապված ցանկացած բան, անձնական մեղքերդ կամանց սկսի, որ ես եմ արել, ես եմ արել, խոստովանի Տիրոջը։ Կանգնի ասա, Տեր ջան, ես եմ արել, ես եմ արել, ես եմ արել, ես եմ արել։ Եթե հիմնական վելիկանների անունը տվեցիր արդեն, կարա շարունակես, ասես, ես ապաշխարում եմ իմ այդ մեղքերից և հրաժարվում դրանցից։ Ամեն։ Ամեն։ Հիմա անում ենք երկրորդ քայլը։ Ասա, ես հոժարակամ ներում եմ բոլորին, ով ցավացրել է ինձ, կամ սխալ վարվել իմ հանդեպ։ Հատկապես ներում եմ։ Հիմա տուր են մարդկանց անունը ու մտածում ես կարող ա ինչ որտեղ դեռ չես ներել։ Նարան, Մարան, Աշոտը, Կարենը,
անունները տուն են մարդկանց ու մտածում ես կարողալը մեջ այդ մի քիչ մնացելա չներում։ Հիմա երրորդ քայլն անենք, եթե արդեն բոլորին հիշեցիր։ Ասա, շնորհակալ եմ քեզանից, Հիսուս, որ խաչի վրա անես դարձար, ինձ անեսքից ազատելու համար։ Խնդրում եմ քեզ, Տեր, ազատագրի ինձ։ Փառք Տիրոջը, հիմա չորրորդ քայլն ենք անելու, և երբ որ սա կասենք, վերջում սկսում ես դու տալ այն դևերի անունը, որոնք մտածում ես կարողա դեռ քո հետ կապ ունեն։ Ասենք չներում նա, չգիտեմ, մտածում ես, հələ բամբասում ես, հələ դեռ սուտ ես խոսում, դեռ ինչ որ մի բան, հələ արմատները կա, իրանց անունները տուր, մերժվածությունն է եւ այլը եւ այլը։ Բայց սկզբից կրկնի իմ հետ, ասա, հիմա ես դիմում եմ ամեն դևի, որ ճնշում է իմ մարմինը, Հիսուսի զորավոր անունով դուրս արի։ Հիմա սկսի անունները տալ, ինչ որ մտածում ես, որ կարողա կա, ես ինչ դուրս, են ինչ դուրս, են ինչ դուրս, սկսի թվարկելը, հետո ես կթվարկեմ։ Եթե կսկսեմ պրայվլյաները ազատ տեղի, կարողա հազաս, պրշտաս, հորանջես, լացես, չգիտեմ, ինչ ուզումա լինի ազատ տեղի։ Հիմա ես կսկսեմ աղոթել անհատական, արդեն կսկսեմ անուններ տալը, լավ։ Հդունաշի մալեխա շանդ ու լասեմ ալիխա շիլա կոդի խամ, նենուխա մալեխա շայա դու խամ ալիկա շի դու նասի կաշ, մալեխա յակո մալեխա դիա, ու արե մասիմ բալասեն դու լաշի կասալու խաշամի խասե շալու խայ, ու ախամ բալասի կաշո դնալախար, Հիսուսի զորավոր անունով, ես հիմա դիմում եմ ամեն պիղծ հոգու, ամեն դիվային ուժի, որը որ ինչ որ ձևով տանջում է իմ քուր եղբայրներին, Հիսուս Քրիստոսի անունով, ես հրամայում եմ ձեզ դուրս իրանց կյանքից, կախարդության, կրապաշտության հոգի, գուշակության, օկուլտիզմի, ժառանգական անելսքների, կեղծ կրոնների, հերձվածությունների, կասկածանքների, անհավատության, կրոնական ավանդույթների հոգի դուրս իրանց կյանքից, աննազանդության, բունտի, համառության, հպարտության, մեծամտության, էգոիզմի, դաժանության, սպանության հոգի դուրս Հիսուսի անունով, ինքնասպանության, հիասթափության, լքվածության, ստրեսի, վախի, ատելության, մենության, նախանձի, թուլության, ցավի, մոլորության, ամոթի, խափող, դատապարտության, մեղավորության, բիղց հոգիներ դուրս իրանց կյանքից, անցյալի, մտքի կառավարման, մոռացության, մերժվածության, տխրության, բարկության, չներման, սուքի, հուսահատության, նեղացկոտության, վշտի, անելանելության, բամբասանքի, դեպրեսիայի, պանիկ հարձակման, դառնության, հայհոյանքի հոգի, հիասթափության հոգի դուրս իրանց կյանքերից Հիսուսի զորավոր անունով, ամեն տեսակի պղթության հոգի, այլասերության, շնության, լկտիության, անառակության, ցանկության, մաստուրբացիայի, սեռական անմաքրության, սխալ սեռական կողմնորոշման դևեր դուրս Հիսուսի անունով, պեդոֆիլիայի, զոոֆիլիայի, բոլոր ֆիլիաների դևեր դուրս Հիսուսի զորավոր անունով, կլաստրաֆոբիայի, բոլոր վախեր, վախ բոլոր ֆոբիաների դևեր դուրս Հիսուսի անունով, սննկացման, աղքատության, թշվառության, անհաջողության, կործանման, ժլատության, փնթիության, անեծքի հոգիներ դուրս Հիսուսի անունով, կապվածության, կախվածության, սիգարետ, նարկոտիկ, ալկոգոլ եւ այլը դուրս Հիսուսի զորավոր անունով, հիվանդության, շիզոֆրենիայի, կոմպլեքսների, երկակի մտածելակերպի, հոգեկան հիվանդությունների, կպչուն մտքերի, կպչուն վարքի, աբսեսի, էպիլեպսիայի, ֆանտազիայի, կրիտիցիզմի, խուլու համր, քաղցրեղի, արտրիտի, միգրենի, տրոմբոզի, փայտացման, ասմայի, դիաբետի, ալերգիայի ոգիներ դուրս Հիսուսի անունով, սկրելոզի, գլխացավի, շատակերության, բուլիմիայի, աներեքսիայի, սկոլիոզի, աուտիզմի ոգիներ դուրս Հիսուսի զորավոր անունով,
Բոլոր դևեր, որ գործում եք ներկաների գլխում, աշկերում, ականջներում, կոկորդներում, բերանում, կրծքում, ողնաշարում, մեջքում, թոքերում, փորում, սրտում, ձեռքերում, ոտքերում, ներքին օրգանում, այրյան մեջ, դուրս Հիսուսի զորավոր անունով, ոսկրային, մկանային, սիրտանոթային, նյարդային, շնչառական և մյուս բոլոր համակարգերում, դուրս Հիսուսի անունով, բոլոր համար դևեր, որ թաքնված եք ներկաների մարմնի մեջ, ցանկացած կետում կամ շնչում, դուրս Հիսուսի զորավոր անունով, դուրս մեր աստվածապաշտությունից, զգացմունքներից, մտքերից, ապրելակերկից, սեռական բնավորությունից, առողջությունից, հաջողությունից, ընտանիքներից, Հիսուսի զորավոր անունով, Սուրբ Հոգի իջացրու քո փառքը մաքրի, սրբի, ազատի տեր, թող վերջնական ազատումը տգա ամեն մեկի կյանքում, Հիսուս Քրիստոսի անունով, ամեն, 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 փառք Տիրոջը, փառք ամենակարող Աստծուն, Տերը օրհնի ձեզ, հիմա ում մոտ, որ ստեղ արդեն մի 10 տեղ ակտիվ դևեր կան, ում մոտ, որ ակտիվ դևեր կան, եկեք իրանց քշենք անենք, մնացածը կարան ռոստը գնան տուն, Տերը օրհնի ձեզ, ես կխնդրեմ, եթե կարելի է երաժշտությունը միացնեք, քանի որ, հա, փակի, Տերը օրհնի Տիրոջ ազատությունը բոլորի հետ, ովքեր որ լսում են մեզ։